Բարի օր բոլորին։ Այսօր մեդիա կենտրոնը Վանաձորում կազմակերպել է մարզային քննարկում սահմանադրական փոփոխությունների գործընթացն ու նախագիծը թեմայով։ Քննարկումը տեղի է ունենում Վանաձորի ՀԿ կենտրոնի սրահում։ Ես շնորհակալ եմ մեր բոլոր հյուրերին, ովքեր ընդունեցին մեր հրավերը և այսօր ներկա են գտնվում մեր քննարկմանը։ Մեզ հետևող գործընկերներին հիշեցնեմ, ներկայացնեմ մեր բանախոսներին։ Այսօր մենք Վանաձորում հյուրընկալել ենք Սպիտակի Հելսինկյան խումբ իրավապաշտպան կազմակերպության իրավաբան Արևիկ Պետրոսյանին, ժառանգություն կուսակցության երիտասարդական թևի անդամ Գևորգ Օթանջյանին, ՀԴ կուսակցության Վանաձորի կոմիտեի ներկայացուցիչ Արմենուհի Գյուրեղյանին, օրինաց երկիր կուսակցության Վանաձորի համակարգող խորհրդի նախագահ Հովանես Նիկողոսյանին, Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի իրավաբանական բաժնի գլխավոր մասնագետ Սուսաննա Մարտիրոսյանին, Լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Սամվել Խալացյանին, Լիլիթ Ղաբուդյան, հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ ՀԿ-ի ներկայացուցիչ, Անդրանիկ Սերգոյան, Տեր կանգնիր Քվեիթ նախաձեռնություն, Արտաշեսը Սերգոյան, Խաղաղության երկխոսություն ՀԿ-ի ներկայացուցիչ, այսպիսով շնորհակալ եմ բոլոր բանախոսներին։ Մենք ունենք նաև այլ հասարակական կազմակերպություններից ներկայացուցիչներ, ովքեր պարզապես ներկա կգտնվեն, կմասնակցեն մեր քննարկմանը և միգուցե նաև հարցեր ուղեն բանախոսներին։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հավերը։ Այսպիսով անցնելով թեմայի քննարկմանը, ինչպես գիտենք, դեկտեմբերի 6-ը արդեն հայտնի է, հանրաքվեի օրն է սահմանադրական փոփոխությունների և ազգային ժողովում ընդունվեց այդ նախագիծը պատգամավորների ձայների մեծամասնության քվեարկությամբ։ Այսպիսով ես կխնդրեմ սկզբում խոսքը կփոխանցեմ ՀԿ-ների հարգարժան ներկայացուցիչներին։ Առաջին հարցս թերևս կուղեմ ձեզ, Արևիկ, հարցը նրանում է, որ բազմաթիվ սոցիոլոգական հարցումներ կան, որոնք ցույց են տալիս, որ այնուամենայնիվ հասարակության կողմից այսօր չկար այդ պահանջը սահմանադրական փոփոխությունների գնալու։ Այնուամենայնիվ այն օրակարգում դրվեց և արդեն պաշտոնապես քարոզարշավը մեկնարկել է, և գիտենք, որ ընդամենը մի քանի շաբաթ անց լինելու է հանրաքվեն։ Ըստ ձեզ կար արդյոք գնալ սահմանադրական փոփոխությունների, կար անհրաժեշտությունը մեր երկրում այսօր, թե ոչ։ Խնդրեմ ձեր տեսակետը։ Նախ շնորհակալություն ողջունում եմ բոլորիդ։ Իմ կարծիքով չեմ ուզում առադառնալ նրան, թե կար, թե չկար, ուղղակի հիմա փաստ է, որ դրված են այդ փոփոխությունները, և մենք պետք է հիմա մտածենք դրա մասին, և հիմնական ես այս փոփոխությունների վերաբերյալ իմ մտահոգությունն այն է, որ ցավում եմ, որ մեր հասարակություն այն, երբ ասում ենք փոփոխություններ, նրանք մտածում են միայն այդ կառավարման համակարգում ինչ փոփոխություններ պետք է կատարվեն, դրան են անդրադառնում, բայց իմ մտահոգությունը ավելի շատ գնում է մարդու իրավունքների հետ կապված, դրանցում ևս կան բավականին փոփոխություններ, ոնցում ավելի մտահոգիչ են ինձ համար, քան ասենք այդ կառավարման համակարգում, դրանք բազմաթիվ են, ուղղակի հիմա այստեղ ավելի շատ կուզեմ անդրադառնալ, որ անընդհատ հղումներ են կատարվում այդ օրենքին և այլն։ Իմ կարծիքով սահմանադրությունը դա այն երկրի այն հիմնական փաստաթուղթն է, որում պետք է երկրի մնացած թե իրավական այլ ակտերը, օրենքները, որոշումները պետք է բոլորը բխեն սահմանադրությունից, բայց եթե ես կարդում եմ այս սահմանադրության փոփոխությունները, չեմ մտածում, քանի որ հետագայում կարող են ընդունվել այնպիսի օրենքներ, որ այստեղ ուղղակի նշվում է, ինչ որ մի բան, մի իրավունք նշվում է և ասում է, որ կկարգավորի օրենքը, թե օրենքը այդ իրավունքները մարդկանց քաղաքացիների ինչպես կկարգավորի, այլ հարց է, չգիտեմ, իմ մտահոգությունը դա է ավելի շատ։ Կոնկրետ որ, հա, հետո կասեմ, հա, հիմա հոդվածը չեմ հիշում, հա, էղա, հիմա ես պահին կոնկրետ օրինակ կասեմ հենց ցուցմունք տալու հետ կապված, հա, երբ մեր գործող սահմանադրությամբ անձը իր հարազատի նկատմամբ կարող է հրաժարվել և ցուցմունք չտալ, բայց այստեղ որոշակի փոփոխություններ կա նոր սահմանադրության, որ եթե անձը կարող է ցուցմունք չտալ, բայց արդեն մի քիչ ձևակերպում այլ է, որ որոշակի ինքը կարող է դա այդ ցուցմունքը տալ, բայց դա իր դեմ չի գործածվի, չգիտեմ, ես հիմա կգտնեմ, կկարդանք, հետագայում կանրադառնա։
Մի քանիսը կա։ Շնորհակալություն հրավերի համար, ես նախքան բուն հարցին անդրադառնալը, կուզեմ մի բան ասել, նախքան ձեր գալը, մենք այստեղ արդեն մի որոշ ներկայացուցիչներով հավաքված զրուցում ենք, խոսում ենք սահմանադրության առաջարկվող տարբերակի և ներկայիս գործող տարբերակի լավ և վատ կողմերից։ Խոսում ենք դրա մասին այնպես, որ եթե ես լուսնից իջած լինեի կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացի չլինեի, ինձ կտվար, թե Հայաստանի Հանրապետությունում գործընթացները գնում են միանշանակ սահմանադրության շրջանակներում, այսինքն կուլիսային քննարկումների արդյունք չէ, այն փոփոխությունները, որը տեղի ունեն իշխանական թևերի կոնկրետ ներկայացուցիչների անձերի հետ կապված։ Եվ սրանից ելնելով, մեր Տեր կանգնի քվեի նախաձեռնության դիրքորոշումը հետևյալն է։ Ընդհանրապես եվրոպական երկրների փորձը առաջ բերելով, երբ որ խոսում են նոր սահմանադրության նախագծի մասին, որ սա ավելի եվրոպական է, ավելի մարդակենտրոնը և իրավունքները այստեղ ավելի շատ են պաշտպանված, զարգացած երկրների օրինակը բերելով, ես կուզեմ մի բանի վրա շեշտադրությունս կատարել։ Արդյոք ներկայիս սահմանադրությունում բերված դրույթները, մարդու իրավունքների մասին և մյուս օրենքները, որոնք կոչված են մարդու իրավունքները պաշտպանել, արդյոք նրանք բավարար չեն, կամ դրանք են պատճառը, որ այսօր կա կոռուպցիա, այսօր կա արտագաղթ, այսօր կա սոցիալական ծանր վիճակ, պաշտոնական տվյալներով 30%-ից ավել Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիների 30%-ից ավել աղքատ է, նրանց կեսը ծայրահեղ աղքատ, արդյոք սահմանադրությունը սրա մեջ մեղավոր է, և սահմանադրությունը փոխելով մենք պետք է փոխենք ինչ-որ բան, նույն տնտեսության մեջ թեկուզ։ Մեր դիրքորոշումը հետևյալն է, ես սահմանադրագետ չեմ, ես չեմ ուզում անդրադառնալ կոնկրետ կետերին, ես գիտեմ, որ Հայաստանի Հանրապետությունում սահմանադրությունը փոխելով որևէ բան չի փոխվում, բայց գիտեմ, որ նույն կամքի, նույն իշխանություն, այսինքն ավելի քաղաքական էլիտայի, նրա մեջ նկատին ունենալով և իշխանական թևերին և ընդդիմությանը, նրանց ոչ ճիշտ վարած քաղաքականության և կամքի բացակայության արդյունքում է, որ այսօր մենք ապրում ենք այն Հայաստանում, որը այսօր ունենք։ Իսկ սահմանադրությունը փոխելով չեմ կարծում, որ ինչ-որ բան կփոխվի։ Եվ նույն եվրոպական երկրների փորձից խոսալով ասեմ, որ հենց նույն եվրոպական երկրներում սահմանադրությունը փոխվում է կոնսենսուսով, այսինքն դրա պահանջարկը պետք է մեզ լինի։ Այսօր նույն ազգային ժողովում, եթե նայենք, որ 104 պատգամավոր կողմ քվեարկեց, իդեպ դրանց մի մասը նաև ընդդիմադիր կոչվող ուժերի ներկայացուցիչներն են, որ կողմ քվեարկեցին, եթե նայենք, բացարձակ մեծամասնությունը չի կազմում, այսինքն այս պարագայում սահմանադրության հարցը որպես առաջնահերթ օրակարգային հարց մտցնել ու հանրաքվեի դնել, կարծում եմ տեղին չի։ Ձեր կարծիքով որն է նպատակը գնալ այս փոփոխությունների, եթե սա չի լուծում երկրի առջև ծառացած կարևորագույն խնդիրների բանալին չի, այսինքն պատասխանես խնդրեմ, եթե արձագանքում եք հարցին կներկայանաք, որ խնդրեմ երկրորդը Տեր կանգնի քվեի նախաձեռնության հիմնադիր անդամ, անձամբ իմ կարծիքով, արտահայտում եմ ոչ թե խմբի տեսակետ, այլ հենց իմ կարծիքը, սահմանադրական փոփոխությունների նախագիծ ներկայացնելը պայմանավորված էր սրանով, որ ժողովրդի մոտ արդեն վերջի ստադիայի վրա է հասել հանրապետական կուսակցությունից դժգոհանալը, հանրապետականը իմ կարծիքով մտավախություն ուներ, որ եթե նույն սահմանադրական կարգով նախագահի թեկնածություն դնենք այն հանրապետական կուսակցության, ժողովուրդը ուղղակի չէր ընտրի այդ նախագահին, և հիմա փորձում են այլընտրանքային տարբերակ կիրառել, որպեսզի այդ ձևով կարողանան նորից իրենք իշխանության մնալ ու այսինքն վերարտադրության
նպատակով անցկացնում։ Միանշանակ վերարտադրության իմաստով է, ինչ վերաբերվում է կոնկրետ համադրական փոփոխությունների նախագծին, մեր խումբը այսպես է նայում, որ երկրում դեռ անկախությունից ի վեր բացարձակ արդար ընտրություններ չեն իրականացվել, խոսքը վերաբերվում է հանրապետական մակարդակով, այսինքն ոչ թե տեղական ինքնակառավարման փոքր գյուղերում, այլ նախագահի ընտրություն կամ սահմանադրական այլ փոփոխություններ, արդար ընտրություններ չեն իրականացվել, ու մենք այս կարծիքին ենք, որ անհրաժեշտ է նախ իրականացնել արդար ընտրություններ 2017 թվականի ազգային ժողովի ընտրությունները, ժողովրդի մեջ վստահություն առաջացնել, հետո նոր արդեն ներկայացնել սահմանադրական փոփոխությունների նախագիծը, քննարկենք, հասկանանք ինչ փոփոխություններ են անհրաժեշտ, որ հոդվածներում են անհրաժեշտ փոփոխությունները, եւ նոր արդեն դնել քվեարկության հանրաքվեի, եւ մենք ընդհանուր առմամբ ամբողջ Վանաձորի մակարդակով իրականացնում ենք իրազեկման աշխատանքներ ու ժողովրդին հորդորում ենք, հիմնավորելով բնականաբար փոփոխության ոչ կարևորությունը, հորդորում ենք անպայման մասնակցել քվեարկությանը եւ այդ օրը ոչ ասել, որպեսզի նույն նոր սահմանադրությունը չանցնի եւ օրակարգից դուրս գա այդ հարցը։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեր տեսակետը ներկայացնելու համար։ Ես կխնդրեմ Տիկին Կյուրեղյան, ներկայացնեք ձեր գնահատականը, այստեղ հնչեցին, հա, արդեն մի քանի տարբեր կարծիքներ, նաև հանրության շրջանում արտացոլված են այդ կարծիքները, արդեն արդյոք կիսում եք դրանք, եւ եթե նայենք այն տեսանկյունից, որ իրականում առաջնահերթ շատ եւ շատ այլ կարեւոր խնդիրներ կան, հա, մեր երկրի առջեւ ծառացած, արդյոք անհրաժեշտ էր այս շրջանում գնալ այս փոփոխությունների, եւ ինչ նպատակով է դա արվում ձեր կարծիքով։ Եվ այստեղ եւ ընդհանրապես հանրության շրջանում շրջանառվող կարծիքը, որ այսօր հանրության առջև շատ ավելի լուրջ խնդիրներ են ծառացած եւ սահմանադրությունը փոխելու առաջնահերթ կարիքը չկար, դրա հետ համատեղ ես ոչ մի անգամ եւ ոչ մեկից չկարողացա լսել, թե լավ, որոնք են այսօրվա այդ հիմնախնդիրների են հիմնական պատճառները, որտեղից են բխում այդ պատճառները, ինչ անել, որ ժողովրդի մեջ վստահություն առաջացնի, հասնել ընտրությունների առջև, ընտրությունների հանդեպ, ինչ անել, որ արդար ընտրություններ անցկացվեն, այսինքն սրանք խնդիրներ են, որ բարձրացվում են, բայց այդ խնդիրների լուսման ոչ մի մեխանիզմ ամեն դեպքում չի առաջարկվում, իսկ այս սահմանադրական փոփոխությունները նման մի մեխանիզմ են առաջարկում։ Հին սահմանադրությունը, գործող սահմանադրությունը, գներեք, հին չէ դեռ, գործող սահմանադրությունը ազգային ժողովի ընտրություններում երկու ընտրակարգ էր նախատեսել, համամասնական եւ մեծամասնական, եւ մեծամասնական ընտրակարգը շատ լայն հնարավորություն է տալիս ստեղծելու քաղաքական մեծամասնություն, եւ գումարվելով համամասնականով ընտրված կուսակցական ձայներին, նրանք մեծամասնություն էին կազմում, եւ հետեւաբար հնարավորություն էր ընձեռնվում այդ ձեր նշած հանրապետական կուսակցությանը ընդունել բոլոր այն որոշումները, որոնք իրենք ցանկանում էին։ Ես ուզում եմ ուղղակի հարց տալ. Արդյոք իրենք այս վերջին 5 տարիներում ազգային ժողովում անդիմադիր խմբակցությունների գործունեությունը գնահատում են թերի բացասական, արդյոք իրենք գտնում են, որ խմբակցությունները ոչինչ չեն արել, կամ այս համանադրությունը շատ լավն էր, եթե շատ լավն էր, եւ եթե խմբակցությունները շատ լավ են աշխատել, ապա ինչու ոչ մի դրական արդյունքի չկարողացան հասնել, չէ՞ որ էլի գործող համանադրությունը նրանց այդ հնարավորությունը չտվեց։ Իսկ հիմա ինչ է, ըստ ձեզ, ինչ պետք է անեն նոր խմբակցությունները, որ կարողանան սկսել լավ աշխատել։ Բայց չեն արել, ու ինչ էլ արել են գործող սահմանադրության շրջանակներում, ինչ կարող էին անել, որ չեն արել այդ խմբակցությունները, եւ արդյոք փոքի չեն այն դեպքերը, երբ որ 5 կուսակցությունները միասին, միասնական որոշում կայացրեցին, միաձայն քվեարկեցին այս կամ այն հարցի կողմ կամ դեմ, բայց նրանք ոչինչ չկարողացան անել, որովհետեւ մեծ ամասնությունը 66%-ին հանրապետական կուսակցության կողմնակիցներն էին, այս սահմանադրությունը այդ քաղաքական մեծամասնության ստեղծման հնարավորությունն է մերժում, դա ամենակարևորն է, դրանից բխում են տնտեսական մենաշնորի հնարավորությունների պակասը, դրանից բխում է հետևաբար նաև այնպիսի որոշումների առաջ գալը, այնպիսի օրենքների ընդունման հնարավորությունը, որոնք ի վերջո կգործեն ի նպատակ ժողովրդին։
Լավ, կայուն մեծ Հա, գիտեք ինչ, հենց այո, դուք խոսում եք կայուն մեծամասնության, այսինքն երկրորդ փուլի անցկացման հնարավորությունների մասին, բայց չեք խոսում այն նախատեսված մեխանիզմների մասին, որոնք պետք է բերեն այդ կայուն մեծամասնությունը։ Վերջնական այս տարբերակում արդեն այստեղ գրված է, որ երկրորդ փուլ անցկացնելուց առաջ խմբակցությունները կարող են ստեղծել դաշինք և դաշինքով հանդես գալ երկրորդ փուլին։ Այսինքն, մենք գիտենք, որ փորձ կա, ոչ մի փորձ չկա, որ կուսակցությունը 40-45-ից ավել ձայն հավաքի։ Այսինքն, մնացած 55%-ը կարող են իրենք դաշինքով հանդես գալ երկրորդ փուլին և թույլ չտալ, որ այդ իրենց կողմից վախեցած այդ կուսակցությունը չգնա այդ կայուն մեծամասնության, թող գործեն այնպես, որ մեծամասնությունը իրենք ձևավորեն։ Մեխանիզմը կա, հստակ գրված է, երկրորդ փուլից առաջ ձևավորել, բացի դա, գրված է, որ արդեն օրենքի մեջ, հիմա, օրենքի մեջ էլ նախատեսվում է վերևից սահմանափակում կայուն մեծամասնության, որ և առաջարկվել է հենց դաշնակցության կողմից 54 տիվը, այսինքն կայուն մեծամասնությունը չի կարող ավելի ձայն ունենալ, քան 54-ը, իսկ ըստ սահմանադրական օրենքի ինստիտուտի այստեղ առաջարկվող բոլոր կարևոր որոշումները ընդունվելու են 3/5 ձայների դեպքում, 3/5 և 54, դրանք բավականին մեծ տարբերություն են։ Կարճ հարց տամ, եթե կարելի։ Դիկին Արմենուհի, դուք ուզում եք ինձ համոզել, որ 25 տարի հետո սահմանադրությունը փոխելով, այդ նույն մենաշնորհային դաշտը հանկարծ մի օր պետքա դառնա, ասենք փոքր և միջին ձեռնարկությունները պետքա զարգանան, ասենք մենաշնորհային դաշտը պետքա վերանա։ Դուք ուզում եք համոզել, որ մի սահմանադրություն փոխելով պետքա այդ ձեր նույն ասած ընդդիմության որոշ ներկայացուցիչներ էլ չծախվեն։ Դուք ուզում եք ինձ ասեք, որ Հայաստանի Հանրապետությունը պետքա դառնա բարեկեցիկ և օրենքի շրջանակներում բոլոր իրավունքները պաշտպանող երկիր, այսինքն այդ սահմանադրությունը պետքա գործի այնպես, ինչպես հարկն է, թե նույնն ա մնալու։ Կներեք, դուք ուզում եք ինձ ասել, ես ձեր բարերով եմ ձեզ փորձում պատասխանել, որ սահմանադրությունը փոխելով նույնը, ընտրական համակարգը թողնելով նույնը, մենք ունենալու ենք այդ լավ ձեռքբերումները։ Հասկանում եք, հինը ընդհանրապես հնարավորություն չի տալիս, բայց գործողը, բայց նորը որոշակի հնարավորություններ են ձեռնում, որը օգտագործելով ժամանակի ընթացքում կարող ենք հասնել դրական արդյունքների։ Հիմա ինչ է ստացվում, մենք ընկնենք անդունդը, թե ինչ որտեղ կանգ առնենք և քայլ-քայլ սկսենք բարձրանալ դրական արդյունքներ ձեռք բերել։ Ես դա եմ ուզում հասկանալ։ Այսօրվա գործող սահմանադրությունով մենք հասկանում ենք, որ գահավիժում ենք ընդամենը, իսկ նոր սահմանադրությունը մի տեղ կանգնելու և քայլ-քայլ առաջ գնալու հնարավորություն է ստեղծում։ Որն եք նախընտրում, մենք երկրորդն ենք նախընտրում։ Շնորհակալ եմ, հետագայում հարց ու պատասխանի ավելի լայն հնարավորություն կընձեռվի։ Ես այժմ խոսքը փոխանցում եմ պարոն Նիկողոսյան ձեզ, ձեր տեսակետը, արդյոք սահմանադրական փոփոխությունների այս նախագիծը տալիս է լայն հնարավորություն քաղաքական դաշտը բարելավելու համար, թե ոչ։ Անդրեմ, եթե հնարավոր է բարձրախոսը փոխանցեք։ Շնորհակալություն քննարկումը կազմակերպելու և հրավերքի համար։ Հիմա գիտեք ինչ, ամեն ինչին կարելի է նայել մի քանի տարբեր տեսանկյուններից, նայած ով ինչպես է ուզում մեկնաբանել։ Ընդհուպ միջև գիրք գրոցը տարբեր մարդիկ մեկնաբանում են տարբեր կերպ և հենց դրա վրա են ստեղծում աղանդները։ Իհարկե ես ուզում եմ մի քիչ ավելի լուրջ քննարկումներ կատարվեն հասարակության մեջ, որ այսօր մասամբ որոշ դեպքերում իրականացվում է, բայց հիմա խնդրում եմ ուղղակի անկեղծ ձեռք բարձրացնել նրանք, ովքեր որ այդ փաթեթը ամբողջական տեսել են։ Դե հիմա, հա, այո, նախագծի։ Այսինքն հիմա տեսեք, նույնիսկ այսօր քննարկման կան մարդիկ, ովքեր որ այդ նախագծի փաթեթից անտեղյակ են։ Դե հիմա դուք պատկերացրեք, ինչ է կատարվում հասարակության շարքային անդամի հետ և ինչ չափով է իրազեկված շարքային քաղաքացին, սա մեկ։ Երկրորդը, մի քանի անգամ իշխող կուսակցությունը, կառավարությունը, ես նույնացնում եմ,
հայտարարությամբ հանդես է եկել, որ իրենք սրանով ուզում են իրենց գրեթե բացարձակ ու անսահմանափակ լիազորությունները ինչ-որ միտեղ սահմանափակել։ Ես ճիշտ ասած մտածում եմ այսպես, եթե իրենք բարի կամքի մարդիկ են և պատրաստ են իրենց իշխանությունները սահմանափակել լիազորությունները տալ ուրիշի, իրենց բարի կամքը թող դրսևորեն, քանի դեռ իրենք բացարձակ իշխանություն ունեն, բարեփոխումներ իրականացնեն։ Սա մեկ։ Երկրորդ, ազգային ժողովի ամբիոնից, երբ որ պետք է դրվեր քննարկման նախագիծը, այսինքն լինի հանրաքվեն թե ոչ, թե այդ տարբերակ լինի թե ոչ, հանրապետական կուսակցության ներկայացուցիչը այսպիսի արտահայտություն արեց. Մենք այսօր արձանագրեցինք, որ ազգային ժողովում չկա մի խմբակցություն, որը ամբողջությամբ դեմ լինի փաթեթին։ Այսինքն դուք պատկերացրեք, նրանք այնքան են իրենք ցածր գնահատական տալիս իրենց փաթեթին, որ մտածում են, որ կարող է նույնիսկ լիներ մի խմբակցություն, որ ամբողջությամբ դեմ լիներ այդ փաթեթի բոլոր կետերին։ Իհարկե այնտեղ կան նաև դրական ինչ-որ բաներ, հնարավոր չէ բացարձակ ինչ-որ մի հատ, չգիտեմ ինչ բերել, բնականաբար կան նաև որոշակի դրական բաներ։ Հաջորդ քայլը, որի վրա ես ուշադրություն եմ ուզում հրավիրել, այո, իրապես չկա հանրային պահանջ, չկա այդպիսի բան, սա իմ կարծիքով արհեստացին է, և եթե տեղյակեք բյուջեից, որը պետք է ծախսվի այս հանրաքվեն կազմակերպելու համար, և եթե տեղյակեք համահայկական հիմնադրամի կազմակերպած ամենամյա մարաթոնների հավաքած գումարներից, ամենաշատ հավաքած տարին իր հավաքած գումարով զիջում է այդ բյուջեին։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը, որ իր արտաքին պարտքերը ամեն մի տարի ավելի ու ավելի է մեծացնում և արդեն հասնում է մի շատ տխուշ շեմի, իրեն թույլ է տալիս հասարակության մեջ ոչ այնքան պահանջարկված, այսպես ասեմ, որովհետև հանրապետական ներկայացուցիչը կամ դաշնակցությունը կարող են ասել, որ մենք էլ ենք հասարակության մաս և մեր կողմից պահանջարկված է, ոչ այնքան պահանջարկված հանրաքվե կազմակերպել, ընդ որում նախորոք հանրության հետ ոչ նորմալ աշխատանքներ իրականացնելով։ Շատ հնարավոր է, որ ժողովրդի հետ աշխատվեր և ժողովուրդը ասեր, այո, մենք ուզում ենք, բայց այսօր ժողովուրդը անորոշության մեջ է, իսկ ինչու անորոշությունը պետք է ձերտա իշխանություններին։ Եվ այսպիսի շատ հարցեր, ընթացքում առիթ կլինի էլի ինչ-որ բաների կանդրադառնան, բայց հիմա շատ կենտրոնանում են մարդիկ իրավաբանական կետերի վրա, ես իրավաբան չեմ և չեմ հավակնում դելտանտիկ արգավիճակով իրավաբանական քննարկումներ իրականացնել, բայց այն ինչ, որ ես տեսնում եմ որպես մարդ, ես հասարակության ակտիվ ներկայացուցիչ, ես տեսնում եմ, որ այսօր չպահանջարկված արհեստական ինչ-որ մի բան է արվում, որի համար լիարժեք որևէ մեկը չի կարողանում հիմնավորումներ բերել։ Առայժմ այսքան։ Շատ լավ, շնորհակալ եմ, այստեղ հա ուզում եք արձագանքել, խնդրեմ փոխանցեմ ձեզ, նախ շնորհակալություն եմ հայտնում, որ կազմակերպել եք նման միջոցառում, թերևս առաջին անգամ եմ տեսնում Վանաձոր քաղաքում կամ առհասարակ մարզերում, որ գոնե մարզային բնակչության ինչ-որ կերպ ներգրավեն նման քննարկումներին, երկրում կատարվում է թիվ մեկ բարեփոխումը, այսպես ասած, և մարզերը ընդհանրապես իրազեկված չեն։ Եթե Երևանը ինչ-որ չափով իրազեկված է, ապա մեր գործընկերը ճիշտ նշեց, որ ընդհանրապես իրազեկում չկա, դուրս գանք 100 քաղաքացու հարցնենք, ասենք ինչն են փոխում, մարդիկ չգիտեն, եթե լիներ իրազեկում, սոցիոլոգիական հարցումները միանշանակ կտային իրենց ուրունդերն ու պատկերացումը այսօրվա արդի իրականության վրա։ Մարդիկ հիմա ուղղակի ասում են, կողմ ենք թե դեմ, ասում են իհարկե դեմ, իմանալով, որ կազմակերպողը հանրապետական կուսակցությունն է, իդեմս նախագահ, մարդիկ չգիտեն ինչին կողմ գնան, ինչին դեմ գնան։ Ես ինքս կարդացել եմ, կան բաներ, որ ես ինքս կողմեմ, կան բաներ, որ ինքս դեմ եմ, բայց դա չի նշանակում, որ ես ասենք ունեմ իրավունք բարձրաձայնել իմ այս սուբյեկտիվ կամ օբյեկտիվ կարծիքը, ուղղակի լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես իմ կարծիքն եմ արտահայտում, որ այս սահմանադրությունը ըստ էության
համաձայն եմ գործընկերոջ հետ, ընդհանրապես հիմա տեղին չէր, տեղին չէր այն առումով, որ եթե նայենք բյուջեն, 1 միլիարդ 200 միլիոն եւ ավել գումար է կազմում այն նախատեսված գումարը, որ պետք է ծախսվի այժմյան այս համալադրության անցկացման կամ հարաքվեի օրը դեկտեմբերի 6-ին, ինչ է կազմում մարդիկ սովից կարելի ասել մահանում են կների կարտայության համար, սահմանին նման լարված իրավիճակ, մենք անց ենք աստում հարակվե, իդեպ հարակվե անց ենք աստում մեր բոլոր նախագահները, հիշենք 11 թիվը Ռոբերտ Քոչարյանի ձախողված հարակվե, կարծես հիմա այստեղ իրար հետ մրցակցություն է, տեսնեն որ նախագահի հարակվեն կասնի կամ որ ինչքան կարող է ունենալ, ես կարծում եմ հարակվե կոչվածը պետք է այս պահին չլիներ, քանի որ ավելի լուրջ խնդիրներ առաջ են կազմած, հետո եթե խոսենք մարդու իրավունքների հենց հիմնարարազատությունների մասին, մենք համագործակցում ենք եվրոպական մի շարք կառույցների հետ եւ պետք է արձանագրել թիվ 1 կոպիտ խախտումը, որ մարդուն զրկում են ազատ ընտրություններին մասնակցելու իրավունքից, ինչը նշանակում համամասնական ամբողջովին հայացակարգ։ Ես ինքս դեմ եմ, չեմ ուզում, այո, համամասնականի 100% համամասնականի մասին է խոսքը, քանի որ մարդ չի ուզում կուսակցականացվի, ուզում է լինի անհատ, ներկայանա մեծամասնականով, վայելում է հեղինակություն կամ չէ կոնկրետ տեղամասից ուզում է թեկնել։ Ես ինքս չեմ ուզում անդամակցել ոչ մի կառույցի հետ, ես ուզում եմ լինել անհատ։ Ինչի եք ինձ արգելում իմ սահմանադրությամբ, ներկայիս սահմանադրությամբ դրույթը ինչի եք խախտում, լինելով այն կազմակերպություններում, որտեղ Եվրոպան ըստ էության արգելում է մարդու ազատությունների հիմնարար սկզբունքը խախտելու դրույթները։ Հետևաբար ես գտնում եմ, որ այսօր ավելի լավ կլիներ, որ մենք մտածենք բյուջեից այդ փողը հանելու փոխարեն կեսաթոշակ ավելացնել, սպառազինության վրա տանել, կամ ավելի լավ կլիներ նույն մեր սահմանամերձ համայնքները բոլորը ազատվեին հարկերից, ցանկացած հարկից, նկատի չունեմ միայն հողի հարկը, ինձ համար ավելի ռեալ կլիներ, ես տեսնեի, որ ես Տավուշու մարզում իմ գրպանից փող եմ մուծում, որ մեն մարդը լույսի փող չմուծի, կամ պետությունն է իր պահուստային փողից մուծում, եթե այդ մարդիկ է թողնեն գնան, հաստատ ոչ վանաձորցին, ոչ երևանցին առավել եւս կամ գյումրեցին չի հասնելու սահման, չի հասնելու այն կարակագծին, որ կարողանա մեզ պաշտպանել։ Հիմա խնդիրը նրանում է կայանում, որ ավելի լավ էր մարդկանց բացատրեին, եթե անհրաժեշտություն կլներ, ինչպես է Ամերիկայի մոդել ընտրությունների, նախնական քվեարկություն ձևավորվեր, իսկ քվեարկությունը Ամերիկայում ոնց է ձևավորվում, դրամահավաքի միջոցով, ԱՅՈ-ի համար նոր լիներ ինչ-որ մի շեմ, Ամերիկան չէ, բայց եթե մենք գնում ենք դեմոկրատական ընտրությունների, մենք ուզում ենք փոխենք, որ դեմոկրատիա լինի, ես առաջարկում եմ այդ, եւ հետո նաեւ իմ կարծիքն եմ ասում, ես իհարկե ենթադրում եմ, բայց ես ասեցի, չէ, բայց ես հենց դա եմ ասում, չէ, երկու իրը, ես իհարկե իմ ասածը ես ասում եմ, բայց սա կարելի էր օրենքի ուժով ուղակի փոխել, եթե համար անհրաժեշտ էր անցկացնել նախնական ընտրություն, ինչպես լինում է, դուք հետ ինձանից լավ պետք է իմանաք, ինքեր Արմենուի, դա միջոցներ խնելու էր, բայց բավականին քիչ միջոցներ, հետո դա կարելի էր կազմակերպել, ասեմ, եթե դուք չգիտեմ տեղյակ եք Ամերիկայի Միացյալ Նահանգներում ոնց է կատարվում պետական օրենսգիրքը, ես կարող եմ հակիրժ ներկայացնել, մինչև ահա, ես իմ մենք կարող ենք ուղղակի օրենքի դրույթով տիկին Գյուրեգյան, պետք է ազգային ժողովը, ես ձեզ մի րոպե մի հատ ասեմ, լավ, ես ձեզ ասեմ մի հատ, վերջացնեմ, եթե դուք տեղյակ եք, հա, խնդիր չկա, ես կպատասխանեմ, ազգային ժողովում կան նաև ենթագործական ակտեր, որը կարող է կառավարվել առանց համայնադրական բարեփոխում կատարելու կամ համայնադրության փոփոխման, որը նաև իմ առաջարկածն է, մինչև այդ տեղի է ունենում քվեարկություն կամ ոչ քվեարկություն, հասարակ հեռախոսների միջոցով կարելի է մարդկանց կարծիքը ընտրանք որպես վերցնել եւ իրազերկում լինել, մարդիկ ուզում են, թե չէ, դրա համար շատ մեծ գումար անհրաժեշտ չէ, չի պահանջվում, հետո նաեւ անդրադառնանք այն տասնյակին զարգացած երկրների, որտեղ մոդելը նախագահական է կամ խորհրդանական, ինչ ենք տեսնում, առաջին տասնյակից 8 երկրներ միայն նախագահական են, այսինքն ինչ է, այդ մարդիկ այնքան խելոք չեն, ինչքան Հայաստանի Հանրապետությունը, որ ուզում են նախագահականից ասնել խորհրդանական, նույն Ռուսաստանի Դաշնություն, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներ, նույն Ֆրանսիա, ինչ եք կարծում, ես դա հիմա
Ես հասկանում եմ ձեր ասածը, բայց հիմա եթե նայեք, մեր գործընկերը հարց տվեց, այստեղի ներկաներից կեսից ավելին անգամ տեղյակ չէ ինչն է փոխվում կամ ինչ չի փոխվում, կներեք իհարկե նման ուղիղ ու կոպիտ հարցադրման կամ խոսելու համար, տեղյակ լինելը պահանջում է մի րոպե, ժողովուրդ այս նախագիծը Իրանից 167 կարծեմ էջ է, չէ՞ պարունակում, ես շատ քիչ եմ կասկածում, ավելի շուտ չեմ է կասկածում, վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից որևէ մեկը կամ 50%-ը գոնե վերցնի ու դրա մեկ էջը կարդա, ավելին ասեմ, ազգային ժողովի 131 պատգամավորներից 100-ը անգամ չեն կարդացել այս նախագիծը, տեղյակ չեն ինչեն, ես օթիտ չեմ ասում, ինքս ազգային ժողովում ներկա գտնվելով եմ ասում, հարցադրումներ ունենալով եմ ասում, ուղղակի ես նկատեցի Տիկին Ջուրեխյանը մի երկու անգամ ասավ, որ բարձ սահմանադրական փոփոխություն է պետք, որպեսզի հիմա գործող ոչ մեզ հանգամանք, այլ շատ ճիշտ եք ասում, սահմանադրական, բայց ամեն ինչ պետք է լինի տեղին, ժամանակին, և գիտեք ինչ, այն ինչ որ բերեցին սահմանադրական փոփոխություն, որպես մեզ հրամցեցին, դա դեռ չի նշանակում, որ մեզ դա պետք է, գիտեք, բոլորս է պետք է սնվենք, բայց անպատե, անընդհատ, անկապ, սնվելը լավ չի օրգանիզմին, այնպես չի, որ եթե սահմանադրական փոփոխությունը մենք ուզում ենք, ինչ էլ բերեք առաջարկեք, ուրեմն լավ է, դա այդպես չի։ Շատ լավ, շնորհակալ եմ կարծիքների համար, ես խոսքը փոխանցում եմ Տիկին Սուսաննա ձեզ, քանի որ դուք քաղաքապետարանի իրավաբանական բաժնի գլխավոր մասնագետ եք, իրավական կողմից, հա, նաև փաստաթուղթ ուսումնասիրելիս ձեզ համար, ինչ դրույթներ կան, եթե շեշտը դնենք ավելի շատ հենց կառավարման համակարգի, կառավարման մոդելի և կուսակցությունների համար տրվող հնարավորությունների առումով, ինչ ռիսկային կետեր կան և ինչ առաջընթաց ապահովող դրույթներ ձեր կարծիքով։ Ուրեմն, քանի որ արդեն դուք ասացիք, ես իրավաբան եմ մասնագիտությամբ, դա համար ասենք, որպես իրավաբան կասեմ, չնայած այստեղ գտնվող բոլորները շատ լավ իրազեկված են ու շատ լավ գրագետ ձևով ասենք խոսում են, առաջինը սահմանադրությունը բարձրագույն իրավաբանական ուժ ունի, Արևիկին անդրադարձ կատարելով, երբ դուք ասում եք, որ սահմանադրության նշված է ինչ-որ բան և ասում եք կարգավորվի օրենքներով, իսկ ուր է, սահմանադրության մեջ այդքան ծավալուն չի կարող գրվել, բայց քանի որ ցանկացած օրենք ստորադաս է սահմանադրությանը, ապա պետք է հենց բխի սահմանադրություն, եթե չի համապատասխան, դրվում է սահմանադրական դատարան, այդ հարցի սահմանադրության համապատասխանության հարցը, սահմանադրության մեջ հնարավոր չէ կետ գրել, ես որպես համայնքային ծառայով, որպես դիմանում աշխատակից, հենց կոնկրետ այդ ուղությամբ եմ ասենք ուսումնասիրել և այնտեղ էլ է գրվում, մնացած հարցերը կարգավորում է ասենք օրենքով, այսինքն դիմ օրենքով, ինձ տվյալ սահմանադրությունը տվյալ ասենք այս փոփոխությունները ժամանակավրեպ է, թե ոչ, ես այդ հարցին չեմ անդրադառնում, որովհետև իրոք հիմա ունենք այն, ինչ ունենք, այս պահին մենք քննարկում ենք սահմանադրության այո կամ ոչ ասելու խնդիրը, հիմա արդեն եղած է, արդեն դրված է, հիմա ես շատ մեծ այսպես հույս ունեմ, Տեր կանգնիր քվեի նախաձեռնող խմբի անունն է, բայց ես ուղղակի որպես նախադասություն եմ ասում, Տեր կանգնիր քվեի, այսինքն շատ բան է կախված մարդկանցից, երիտասարդներից հատկապես, ես օրինակ շատ մեծ հույս ունեմ և ակնկալում եմ, որ երիտասարդները ասենք կարող են իրոք Տեր կանգնել իրենց քվեին, եթե որոշ բոլորը նշեցին, երևի նաև ամենանդիմադիր կողմն էլ նշեց, որ դրական միտումներ կա, եթե դրական միտումներ կա, ուրեմն մենք բերեք այդ դրականը, ոչ թե բաժակը կիսով չափ դատար կտեսնենք, այլ կիսով չափ լիքը տեսնենք, գուցե այդպես անենք, տիմ սահմանադրական փոփոխությունների դրականի մասին, մի րոպե նեցեք, հիմա տիմ մարմինների հետ կապած ես կամաց անդրադառնում եմ գալիս եմ, այստեղ շատ դրական միտում կա, այսինքն ավելի շատ իրավունքները տրված է ավականուն, որը օրենսդիր մարմին է, հետո համայնքի ղեկավարին ընդհանրապես մեկ նախադասություն է գրված, որը գործադիր մարմին է, ով է մեղավոր, որ պետք է համայնքի բնակիչը գնա ոչ արժանի ավականու անդամ ընտրի, ով է մեղավոր, որ պետք է գնա թաղային հեղինակություն ընտրի, ընտրիր նորմալ մարդու, նա էլ իր հերթին հետո իհարկե կետ այդ անուղակի համար, կարող է ընտրել համայնքի ղեկավարին և տվյալ համայնքի կառավարումը կլինի նորմալ։ Կուսակցությունների հետ կապված
Ճիշտ ասած, ես Տիկին Արմենու հետ կապած ես հույս ունեմ, որ այդ ամբողջը պետք է դրական միտում բերի, կառավարման այդ բանը պետք է բերի դրական։ Մենք այսօր էլի եմ ասում, տեսնում ենք միայն նեգատիվ կողմը եւ ասում ենք, սա այսպես պետք է անի, սա այսպես պետք է անի։ Բա ո՞նց ենք տեսնելու փոփոխությունները, եւ նա է պետք, եւ նա է պետք։ Իսկ վերարտադրության հարցի հետ կապված ես ձեզ ասեմ, միևնույնն է, եթե հանկարծ պատգամավորները հանրապետական կուսակցությունից մեծամասնություն են կազմելու, նախագահը դառնալու է անգլիական թագուհի, այսօր վայնա Թուրքիայի նման, եթե չեմ սխալվում, նախկին Վրաստանի նման, չեղավ էլի վերարտադրություն։ Էլի իրենք պետք է բանեն ներողություն, ես վերջացնեմ այդ օնոր։ Այդ վերարտադրության խնդիրն ինձ թվում է նույնպես էս ուղակի բռնել ենք ու այսպես ծեծում ենք։ Եթե Տեր կանգնեցին քվեին եւ ժողովրդի ինքը ուզեցավ Տեր կանգնի, ամեն ինչ պետք է որ կա, չեմ ասում թե ցանկացած օրենք եւ որպես իրավաբանել նաեւ ասեմ ցանկացած օրենք, երբ նոր են թվում, երբ նրանում փոփոխություններ են լինում, սվիններով են դիմավորվում, որպես իրավաբան եմ ասում, բայց իմ պրակտիկայում դեռ չեմ հիշում, չեն չին բարձրություններ օրենքներ, որոնք դրական բաների չեն տարել միտումների։ Եվ այսպես է, ես այսպես եմ տեսնում հարցը։ Ահա։ Որպես նախատես։ Ահա։ Ինչպես է եղել։ Նեցիկ, այսինքն դեր չես կանգնի քվեիդ։ Կա շարքվեցրը գնացել ես։ Նրանից մարդկանց, եթե որ դորում ես վիարկության, երբ դրան զուգընթաց գնում են, ոչ ոք անգամ ոչ ոք կուսակցությունը չի բացառում, որ ընտրակերտիկներ լինեն։ Դե մի վերցրեք, կա շարքը մի վերցրեք։ Այս պարագայում, եթե մենք գնում ենք համանդրական փոփոխությունների հարաբերի, որտեղ է այդ հայ երաշխիքը, որ դեր կանգնի քվեիդը, դա է երաշխիքը։ Լիլիթ, ուղղակի նեցիք, ակնկալվում է մարդկանց ազնվությունը, իրավագիտակցության բարձրությունը, դա է ակնկալվում է, որ ընտրակաշարք, ոնց որ կաշարք տվողն է մեղավոր, այնպես ընդունողը, չէ՞, մենք բոլորս գիտենք դա, չպետք է երկուսն են ցակուց, չպետք է լինի դա, դուք Տեր պետք է կանգնեք ձեր քվեին, այսինքն դու ներքուստ ո՞նց ես գտնում, գտնում ես, որ ոչ պետք է ասես, գնա ոչ ասա, ոչ թե փողը վերցրու, գնա այո ասա, եթե այդպես ես անում, ուրեմն դու ինքդ ես մեղավոր առաջին հերթին ստեղծված իրավիճակի մեջ, խոչընդոտներ ստեղծում ենք ու սկսում հերոսաբար մտածել հաղթահարելու մասին։ Շատ լավ, եւ մեկ հարց, անպայման հնարավորություն կձեռնվի, ուղղակի այստեղ գտնաս նաեւ համամասնական ընտրակարգ, ասի կարևոր հարցեր կարող է մի փոքր դա, ես հասկացա, մի փոքր ինձ համար նույնպես դա ոնց որ թե ասենք խնդիր առաջացնում, բայց ես նորից եմ ասում, որ ես ակնկալում եմ, որ համամասնականի դեպքում ասենք ենթադրվում է, որ այնքան պետք է գիտակից պատգամավորներ ունենան կամ իվան, հիմա դուք բոլորը ձեր մտքում կասեք, ես էլ եմ այս կյանքում ապրում, ես էլ շատ բան գիտեմ, ասենք տեսնում եմ, լսում եմ, բայց բավական է, ժամանակն է փոխենք, ոչ թե յուրաքանչյուր ժողովուրդ արժանի իր կառավարության այդ սկզբունքով գնանք, բերեք փոխենք, լավը չէ կառավարությունը, փոխենք, մյուսը լավը չի, փոխենք, մյուսը լավը չի, փոխենք, եւ այդ սկզբունքով գնանք, թե չէ գրված, մենք դեռ վատ օրենքներ չունենք, հավատացնում եմ ձեզ, միայն կիրառողներն են սխալ կիրառում։ Հա, գործող սահմանադրության մեջ էլ կա, դե ես ինեմ ասում, կա նաև այսպես, գիտեք, ուղիղ միանշանակորեն այսպես։ Հա, եթե հնարավոր է հետ։ Գիտեք ինչ, ես ամեն դեպքում ես ուզում եմ, խնդրում եմ, որ ոչի կողմնակիցները ներկայացնեն իրենց ոչի դրամաբանությունը, եթե ոչ, ապա ինչ լավ քայլեր են իրենք առաջարկում, որ նախ գործող սահմանադրության շրջանակներում կարող էր մեր ժողովրդին բերել կյանքի որակի բարելավում։ Հասկանում եք, գլխավոր խնդիրը մեզ համար գոնե, մեր կուսակցության համար, ժողովրդի կյանքի որակի բարելավումն է, ոչ թե ընդդիմադիր լինելը, ոչ ասելը եւ դրանով ավարտել մեր գործը, քանդենք եւ հետո հիմա ինչ անենք։
Մեր խորհրդարանական համակարգ առաջարկելով մենք տեսնում ենք, որ խորհրդարանական համակարգը հնարավորություն կտա գոնե ձևավորել այնպիսի որոշում ընդունող մարմին, որ ազգային ժողով, որտեղ կլինեն տարակարծություններ, որտեղ հաշվի կառնվեն տարակարծությունները եւ այդ տարակարծությունները կարող են արտարծվել ընդունված օրենքների մեջ։ Գործող սահմանադրությունում 66 հոգին ոչ մի ձևով ավելի լուրջ խնդիրների չի անդրադառնալու, որովհետև նրանք իրենք իրենց որ անելու են այնպես ինչպես կա, 66 հոգին երբևէ լուծում չեն առաջարկելու, որը կնպաստի ժողովրդի կյանքի բարելավմանը։ Ո՞վ է այս օրենք ընդունողը։ Այսինքն մենք ինքներս հասկանում ենք, անընդհատ մեզ դնում ենք մի արատավոր ցիկլի մեջ։ Այս խումբը չի մյուս խումբն է, բայց եթե նույնակերպ ձևավորված խումբ է, նա այլ կերպ չի գործելու։ Եթե գիտեք այդ մեխանիզմը, որ այս գործող սահմանադրությամբ մենք կյանքի որակի բարելավման հերատես տեսլական ունենք, ասեք, մենք լսենք, ես ոչինչ լսել եմ միայն քանդել ասել ոչ, բայց նորը կառուցելու ոչ մի քայլ չեմ լսում։ Ներեք, ես կփորձեմ մի քիչ հակիրճել։ Դուք լավ ասեցիք, պատգամավորների առումով նշեցիք գիտակից պատգամավորներ, բայց չէ՞ որ նույն այս հարաբերական կուսակցությունը ձեր համամասնական ասածով եմ ես հիմա ձեզ փորձում ընդիմանալ, ինչպիսի գիտակ պատգամավորներ ունենք, որոնք անցել են համամասնական ցուցակով՝ Շուշան Պետրոսյան, Արաքել Մովսիսյան, հետո անցնեմ Բարգավաճ Հայաստան կուսակցությունից, ես ընդհանրապես քննարկում եմ Յուվեցի Կարո, Լեդի Հակոբ եւ այսենք հիմա դուք պատկերացնում եք։ Չէ, ես չեմ որոշել, ես հիմա ուրիշ բան եմ ասում։ Ես բոլորը չեմ ասում։ Ես այդ չեմ ասում, մեծ համամասնականներ, ես չեմ առարկում, ես ասենք այդ մնացածը, ես եթե պետքա կարող եմ հատ-հատ թվարկել 131-ին, այդ չի հարցը։ Ուղղակի հարցը նանում եք անում, որ ձեր ասած այդ գիտակից պատգամավորները ինչքան էլ որ լինեն, միևնույն է, պետք է ունենանք, պետք է, լավ ենք ասում, որ պետք է, բայց այդ պետք են չի իրագործվելու բացառապես, որովհետև մենք հիմա ունենք այդ մոդելը, մարդիկ 60 ուղղակի դրել են 17-18 պատգամավոր ա գրել, ենթադրենք հարաբերական կուսակցությունը 18-ից 16 ընդհանրապես չգիտի ինչի համար ատեղ, նույնը նաև Բարգավաճին ա վերաբերվում, նույնը նաև մյուս խմբակցություններին ա վերաբերվում։ Ես դաշնակցության մասին չեմ խոսում, կամ հետո սա ինչ է, թե ես ձեր ասածին եմ հակադարձում, որ դուք թողնում եք, որ մեծամասնականը վերանա համամասնականը լինի, չէ՞։ Ես էդ եմ ասում, մեծամասնականը մարդու թողեք անցնի, սա միրապե է, ձեզ ասեմ ինքեր Արմենու, ես դրույթի մասին եմ ասում, ես ոչ հիմա դեմ եմ այս համայնադրության բարեփոխմանը, ոչ կողմ եմ, ինձ համար հիմա առաջնային նպատակը Հայաստանի Հանրապետության համար համարվում է սպառազինությունը, ես միայն դրան եմ խաղաղություն, այն որ մեր մայրերը չտեսնեն, արդյունք մեր զինվորները գնան բանակ ծառայելու, հետ կան նորմալ ձև, իսկ ինչ վերաբերում է վերարտադրությանը, խնդրում եմ սա էլ ասեմ, ու ես վերարտադրություն այստեղ չեմ տեսնում իմ կարծիքով, որովհետև եթե երկրի նախագահ ցանկանա վերարտադրվել, օրենքով սահման գործող սահմանադրությունն արգելում է երրորդ անգամանդ մեջ, բայց այստեղ կա նաև դրույթ, կարելի նախագահական ընտրություններ 18 թվականին ընտրվի լիգիտիմ նախագահ, չակերտավոր թե ոչ չակերտավոր, որից հետո 2-3 ամիս հետո իրավունք ունի հրաժարական տա որպես առողջական խնդիրների լուրջ պայծառ եւ նորից նույն նախագահան հետ գա։ Հիմա խնդրում եմ ինձ ասացեք, այստեղ վերարտադրություն գարիկ, հիմա այստեղ վերարտադրության խնդիրը ո՞րն է, երբ ցանկանա վերարտադրվել նախագահան տա, բոլոր իր օրինական կերպով կարա, եթե ուզում ազգային ժողովի նախագահ, կարա հենց հիմա ընտրության մասնակցի, ազգային ժողովի ընտրություններին հարաբերական կուսակցությունը գլխավորելով, ով է ասում, որ պետք է վերարտադրվի։ Շնորհակալություն։ Իհարկե ունի։ Ասում եք, պետք է անենք մենք օրենքով։ Լավ, հարգելով մենք սկսեցի խոսքը։ Օրենքով պետք է ասենք, հա, մենք չէ, արգում ենք իրար, բանավեճ է, բանավեճ է։ Ձեզ անպայման խոսքի հնարավորություն կտրվի, բայց ես ընկնելու ա վերջը, հա, քաշում եք։ Այստեղ արդեն նախ հարգելի բարեկամներ, թույլ տվեք Բարսպետի անունից, սա շաբլոնի պահով չեմ ասում, իրապես նա խնդրեց ողջունել բոլորիդ, շնորհակալություն ձեզ կենտրոնի աշխատակցուհիներիդ եւ աշխատակիցներիդ, որ Վանաձորն ընտրեցիք, մեզ համար իսկապես հետաքրքիր է, եւ մի նկատառում միայն թողներվի,
Այնտեղ որտեղ գրվում էր, թե մեր ներկայացուցիչը պետք է ասել մարզպետարանի կարծիքը, տեսակետը, որ լսել լինի, դա մի քիչ աբսուրդ է ստացվում, չի կարող մարզպետարանի տեսակետ ունենալ ընդհանուր, որովհետև մենք նախ ընդհանուր ժողով չենք արել, երկրորդ էլ մարզպետարանում աշխատում են տարբեր կուսակցությունների ներկայացուցիչներ, այնպես որ այնինչ ես ասելու եմ իմ անունից, իմ կարծիքն եմ ասելու, որպես պետական կառավարման հիմնարկի աշխատող և ինչու չէ, որպես մարդ և քաղաքացի։ Գիտեք, բանն այն է, որ հենց սկզբից եվ ուզում եմ ասել, ոչ մեկս և հատկապես ես, որ այս ֆորումի ամենատարիքովն եմ երևի թե, մի նայեք, որ ես ուշեմ սպիտակել, իսկապես տարիքով եմ, ահա, իմ երեխաների թշնամին չեմ, ոչ էլ իմ թոռների, ես կուզենամ, որ մենք լավ սահմանադրություն ունենանք։ Եվ միանգամից ասեմ, ես կարծում եմ, որ այո, բարեփոխումների ժամանակն է։ Այլ բան է, որ մենք իդեալական ոչինչ չունենք, ոչ գործող սահմանադրությունը, դա իմ անձնական կարծիքն է, ոչ էլ իդեալական չեն, կյանքը պետք է ցույց տա, դեռ մենք պետք է, դեռ մենք գնում ենք առաջ, կյանքը շարժման մեջ է, հարգելի բարեկամներ։ Այլ բան է, որ կուսակցական շահախնդրություններ կան, ես օրինակ ցավով եմ դա ասում, բայց ի վերջո փորձը ցույց է տալիս, որ իշխող կուսակցությունը ինչ էլ ասի, ընդդիմությունը պետք է ասի ոչ, դա աբսուրդ է, դա դառնում է մի տեսակ արդեն ծիծաղելի, հասկանում եք, եկեք հլա մտածենք, ի վերջո մենք պատմական հսկա ճանապարհ անցած ժողովուրդ ենք, մենք եւ Պարսկաստանի շահին ենք նամակ գրել, եւ Սյունեցի ենք ունեցել, որ իմ հաստատ համոզմամբ ամենևին էլ դավաճան չէր, Վասակ Սյունեցին, եւ Բագրատունիներն ենք կործանել անինք տալով բյուզանդացիներին, եւ բոլշևիկ իմ ազգակիցները կարմիր դրոշներով թուրքին են դիմավորել, եւ այսօր էլ 10-րդ-8-րդ դասարանում գրադարանի աղջիկ անցնող երեխաներին Մխիթարյան Վերգինեի մասին ենք ասում, Ղարակրիսեի գրադարանի աղջիկ Զորյանի, երբ որ դուրս եկավ բանտից եւ կարմիր դրոշով թուրքական զորք դիմավորեց, մեկ դեռ այնքան այո ունենք, ես սպառազինության ունենք հրաշալի ասած երիտասարդը, բայց եթե մարդը շատ է սոված, եւ նրան ասում են վերջի կոպեկդ հացի միտուր, դուր ահա այս մարդուն թող գնա հաց բերի, ասում է չէ, ես հացի փող, նրան փող չեմ տա, հացը բերեք ինձ, որ ես ուտեմ, մենք պետք է մի բան անենք, թե չէ, մանավանդ դուք, ես ուրախ եմ այդ կարծիքների հակամիտության, որ կա, բայց պետք է առաջ շարժեն, մի բան, գիտեք, ձեզ մի բան ասեմ, կուրյոս չընդունեք, ճիշտ է, ես երկիծաբան եմ, բայց ստիպված նման բաներն է աչքիս խփում, Ազատություն ռադիոկայանով խոսում է Օձունի Տերտերը, թույլ տվեք ասել Տերտեր, չասել Կահանա, եւ ինչ չեք ասում, այդ 200 միլիոնը որ տալիս եք, մի եկեղեցի կառուցեք, նայել է տաս, ծիծաղելի է, իսկապես ծիծաղելի է, ես կարող եմ, որ այո, մենք պետք է լավ սպառազինվենք, ուժն ա ծնում ազատություն, ես եթե կուզեք իմանալ, նաև լավ դեմոկրատական հայրենիք, բայց եթե հաշվարկել են, որ այդքան է լինելու, գալու եմ մի պահ, ես մտքումս քիչ առաջ դուք խոսում եք, ես էլի գուցե սատիրա է, ասում եմ, կարող անդիմությունը սկսի 5000-ի տեղը 6000 տա, թե մենակ ոչ ասեք, այսինքն կոնստրուկտիվ եկեք քննարկում ենք, ուզենանք անել, հիմա Արևիկը շատ, օրիորդ Արևիկը շատ ճիշտ մի բան ասաց, որ ցավում եմ, որ խորհրդահասարակությունը փոփոխություններ ասելով միայն կառավարության համակարգում, այո, այդպիսի բան ասեք, այո, դա ցավալի է, այսօր իշխող կուսակցությանը, ես ի դեպ հանրապետական կուսակցության անդամ, բայց ամենևին չեմ կարծում, թե մեր կուսակցությունում կան մարդիկ, որոնք հայրենասեր են, չեմ ուզում էլ ավելի խիստ բառերով ասել, այնպես ինչպես չեմ կարծում, թե կան մարդիկ, որոնք անկուսակցական են, հայրենասեր չեն, ոչ, սա էլ է օրգանիզմ, ընկերներ, եւ կան մարդիկ, որ շահախնդրոր են, մտել են կուսակցության մեջ, այդպիսիներին ես ճանաչում եմ նաեւ Լոռու մարզից, որ համանքապետ են դարձել, չգիտեմ ինչ, իրենք իրենց անունը գրել չգիտեն, դա մեր ցավն է, բոլորիս ցավը, միայն կուսակցության չէ, բայց ես չեմ կարծում նաեւ, որ երբևէ դաշնակցությունը հակազգային բան մտածի, ես այդպես չգիտեմ դաշնակցության պատմություն իմանալով, եւ այսօր շատ ուրախ եմ, որ դաշնակցության կուսակցությունն էլ է կողմ այս բարեփոխումներին, հիմա գանք բարեփոխումների կոնկրետ մի երկու բան ասեմ, ես ձեզ շատ չեմ ձանձրացնի, նախագիծը դաշնակցությանն է,
Այո։ Եվս է։ Okay։ Շատ բարի։ Լավ, ուղղակի ես մի բան ասեմ ու ավարտում եմ։ Ավելի հստակ ասեմ, ընկերներ։ Այնուամենայնիվ, երբ որ ասում են հասունացած չես, ես դրա տակ տեսնում եմ կամ լավ չեմ ընկալել, կամ ուղղակի ես տեսնում եմ, այո, մենք ունենք սոցիալական բավական մեծ խնդիրներ։ Բայց մտածել թե այդ խնդիրները պետք է լուծեն նոր ժողովրդավար, ավելի ժողովրդավար դառնանք, ճիշտ չէ։ Ճիշտ չէ։ Մենք պետք է քայլանենք։ Անպայման քայլենք անելու։ Ի վերջո օրենքը ինչ է իրենից ներկայացնում՝ քաղաքացու պարտականություններ եւ իրավունքներ։ Եկեք, ես չեմ ուզում մարանալ այս հոդվածը սենց, բայց դա շատ հերու կտանի։ Եկեք մտածենք բարեփոխումներով մարդու իրավունքներն ու պարտականությունները գոնե կես քայլ մոտեցնում են ժողովրդավարությանը։ Եթե մոտեցնում են, ուրեմն այո, պետք է ողջունել։ Իսկ եթե դրա մեջ մենք տեսնում ենք հակազգային, հակապետական, մեր պետությունը խարխլող, մեր ազգը խարխլող բաներ, եկեք ասենք մի ամուր ոչ։ Իսկ ես գիտեմ, որ այո, տեսնում եմ ես այդ եւ շատ ուրախ կլինեմ, որ ինչ որ ձևով համանապակվի մեծամասնության, ինչպես այսօր է, որ ինչ ուզում են արում են։ Կլինի շատ ավելի ժողովրդական։ Շնորհակալություն։ Սովորել եմ, կա այսպիսի արտահայտություն. Ինչ է իրավունքը? Իրավունքը փոքրամասնության կամքն է, մեծամասնության նկատմամբ բարձրացրած օրենքի աստիճանի։ Սա ձեռնարկ է, սա ասենք բան է, ապրեք, հին Ռոմից եկա, այսինքն բոլոր դեպքերում փոքրամասնության կամքը պետք է լինի մեծամասնության նկատմամբ, դա իրավունք է, դա օրենք է, դրանից պետք չի սարսափել, պետք է ուղղակի իրոք լինել տեր մեր ծայնին քրեին։ Նախաձեռնությունից է, անդամներից մեկը ցանկանում արձագանքել, որտեղ մարդը ասում է, որ գերագույն արժեք չի, կան մարդու սեփականությանը վերաբերող տարբեր հոդվածներ, որոնք ներկայիս գործող համադրությունում այդ ամեն ինչը եւ աշխարհանալվում է, ու սա հենց առաջինն է կոնկրետ հոդվածի առաջին կարող ասել։ Հա, հոդվածով շկրեմ, պետք է նստեմ, ահա որ գիրքը ասեմ։ Ինչ, չկա որ երաշխավորում եմ սեփականից։ Ինչ բան ասում, դա չի ասում։ Լավ, թույլ տան կարող։ Ներկայումս երաշխավորում կա հոդված, որտեղ որ իր ժամանակներից կարող են որոշել, որ դա սեփականություն այլևս քոնը չէ։ Դե համարով շկրեմ, այ եթե չգիտեմ, եկեք բռնեք տարեք, չգիտեմ։ Նա ընդհանրենք փոխվել։ Այսինքն նախ դեսը ժողովը վերանայել է եւ բարձրացածները վերանայել։ Վերջնական տարբերակ։ Այո, որոշ հարցեր կա, որ վերջին նախագծով, այսինքն այսօրվա կամ փոխվել են, վերանայվել են։ Այո, ես հասկացա, այո, հասկացա։ Ահա։ Ես կխնդրեմ, եթե չկան այլը, հա, կարծիքներ, այստեղ Արևիկը Պետրոսյան, կխնդրեմ մարդու իրավունքների բաժնի հետ կապված մի քանի մտահոգություններ կային, որոնք ուզում էի, հա, դուք ներկայացնեք։ Եթե հնարավոր է, այստեղ քանի որ մասնագիտությամբ իրավաբաններ նաև կան, հետաքրքիր է լսել, հա, որ դրույթներն են, որպեսզի նաև հակադարձեր ունենանք։ Նոր հետո քննարկումները փոխվել են ձեր ասածները։ Քանի որ մի քիչ մեր քննարկումը այլ ընթացավ, չեմ ցանկանա մի քիչ անդրադառնալ հատուկ դրույթներին, բայց այնուամենայնիվ իմ կարծիքն եմ ասում այսպես վերջնական, որ որպես սահմանադրություն ասելով մենք հասկանում ենք, հա, ձեր ասած Տիկին Սուսաննա, որ երկրի բարձրագույն իրավաբանական ուժ ունեցող փաստաթուղթն է։ Իհ պետք է որ այդպես լինի, բայց եթե սահմանադրությունը կներեք մի հատ իմ կարծիքն ասեմ, սահմանադրությունը բարձագույն իրավաբանական ուժ ունեցող փաստաթուղթ է, սակայն հիմա օրինակի համար վերցնենք, յուրաքանչյուր ոք ունի առողջության պահպանման իրավունք, որը սահմանվում է օրենքով, հա, ինչ է նշանակում դա, ես չեմ հասկանում, չգիտեմ, միգուցե դուք
ինչ որ մի բան ասեք, եթե սահմանադրություն է, սահմանադրությունը մի քիչ, եթե ավելի հստակ ու ճկուն է, ինքը չպետք է հենվի օրենքի վրա, պետք է հստակորեն իր ձևակերպումը տա, չգիտեմ, գործող տարբերակում ուրիշ բառերով ա գրած այդ նույն նախադասությունը, ես ինչ եք ասում, օրենքն է, սահմանադրությունը հակիրճ հիմնական իրավունք, ախր չգիտեմ, այստեղ օրենքի վրա իմ կարծիք հնարավորություն կտամ, որ դուք արձագանքեք, այսինքն այն բոլոր կետերը, որոնք որ կնշվի ՀԿ-ի ներկայացուցչի կողմից, ձեզ մոտ պարզապես գրառեք և կհակադարձեք։ Մի գուցե ձևակերպման և կխնդրեմ հա ավելի հստակ ներկայացնել, այսինքն բովանդակային մասով, թե ձևակերպման առումով է անհասկանալի, հանավեճի չվրացվի և մեկս մյուսին հասկանալի։ Չգիտեմ, ուղղակի ես իմ կարծիքով, եթե օրենք իրավունքը և ազատությունը նշվում է, դա պետք է բացառիկ կերպով ուղղակի նշում կատարվի, որ անձը ունի այս իրավունքը, առանց որևէ այլ բացառությունների, մի քիչ դա միգուցե ես չեմ կարողանում ճիշտ արտահայտվել, ձեզ ճիշտ ասել, ուղղակի իմ կարծիքով, այստեղ եթե մենք հարցնայինք հա մարդու իրավունքների և կառավարման համակարգի հետ կապված այդ փոփոխությունների, ավելի լավ կլիներ սրանց մասին առանձին-առանձին, հա այդ կապված հարակվեն անցկացվեր իմ կարծիքով, մարդու, դե ասենք հոդվածներ կա, որ ասենք մարդու իրավունքների հետ կապված իմ կարծիքը այլ է, կառավարման համակարգի հետ այլ է, բայց այստեղ փոփոխությունները մի քիչ շատ են, չեմ կարծում, և եթե մենք, եթե տիկին Սուսաննա դուք ասեցիք, որ մենք ունենք շատ լավ գործող օրենքներ, չէ, իհարկե, մենք ուղղակի պետք է պահպանենք մեր թեկուզ և մեր գործող օրենքներն էլ, եթե մենք պահպանենք, մենք ունենանք շատ լավ կառավարման համակարգ, շատ լավ ժողովրդավարական երկիր, շատ թեկուզ ես գործող օրենքներով, թեկուզ ես գործող սահմանադրությունով, մեր խնդիրը ավելի շատ իմ կարծիքով կանմենանում, որ մենք պետք է ճիշտ կազմակերպենք, ընտրենք ճիշտ համայնքի ղեկավար, ճիշտ պատգամավորներ, որոնք իհարկե, եթե դա իհարկե ժամանակաշրջանը պահանջում է նաև այդ փոփոխությունների, ուղղակի ես չեմ կարծում, որ այս, չէ, ես առանց ինտրույթների չեմ ուզում արադառնամ։ Դուք ասում եք, որ կան կետեր, որոնք պետք է ինձ թվում է առանձին-առանձին հանրաքվեի ենթարկել, նոր մենք խոսում ենք այն մասին, որ հանրաքվեն ինքը մեծ ծախս է, այս ամբողջական հանրաքվեի ծախսն ենք ավելոր, ասենք տեղի են կամ ոչ տեղին, ոնց եք պատկերացնում, դա գնարան։ Չէ, հանրաքվեն թող անցկացվի, էլի նորից ձեր ասացը, մենք ասում ենք, որ մեր հանրությունը իրա զեկված չի, ամեն մեկին 100 հատ թերթիկ ենք տալիս, ասում ենք, ես մեկը առողջապահության կտորնա, ես մեկը ռեալ չի, և դա սահմանադրություն է։ Մարդու իրավունքների վերաբերյալ գլուխը ընդհանուր, ու ասենք կառավարման համակարգին առանց դատական համակարգին, այսինքն 5 թեր դատական համակարգին չարաչա։ Իսկ դուք ո՞նց եք հետո հիմա մեր էս փոփոխություններով, ես իրավաբան չեմ, իրավագետ եմ, բայց կարող եք կարողանալ ինձ հասկանալ, եթե ասեք ես օրենքով եմ հասկանում, որտե՞ս գիտեմ ինչ եք ասում։ Ինձ հետաքրքիր դատական համակարգի փոփոխությամբ ներուժը, իսկապես ողջունելի քայլը որ դիտեք նշանակի նա ես գործողները ինքոքի նշանակում ատմայն ժողովը իմ իրավապան գիտական։ Եվ հիմա նոր
որ դեռ լավ մանրամասը չեմ ուսումնասիրի, դրա համար հում ձեզ պատասխան չեմ տա, ես մի քիչ ավելի տիմի հետ կապված եմ մանրամասը ուսումնասիրի հարգելիս, իրոք դատականի հետ կապված դեռ չեմ ուսումնասիրի, բան չունեմ ասելու, բայց ինձ թվում է ես թռուցիկ անդրադարձել եմ, շատ լավ, այսպես ասեմ, հա, որպեսզի շատ մասնագիտական խորը քննարկման չվերածվի եւ բոլորն էլ ուզում են այստեղ իրենց խոսքը, հա, այնտեղ հասցնել, այստեղ խոս գնաց Արևիկի առաջարկածը, այլ իրավաբաններ իհարկե առաջարկել էին այդ ձևաչափը, որ հանրաքվեի դրվի սահմանադրական փոփոխությունների փաթեթում գլուխներին առանձին այո կամ ոչ ասելու, այսինքն միգուցե քաղաքացին կողմը կառավարման մոդելին, բայց մարդու իրավունքների գլխում խնդիրներ է տեսնում եւ ոչ ասում, խոսքը դրա մասին էր, իհարկե այստեղ դեմ կողմ, հա, կարծիքներ եղան, այնուամենայնիվ խոսքը փոխանցում եմ նաև ժառանգության կուսակցության մեր ներկայացուցչին Գևոր Քոթանջյանին, շնորհակալություն, համեցեք, նախ ուրեմն ասեմ, ես մի բան հիշեցի, ասմա կկուն ինքը փտացա, գիտի բուննա հոտած, հա, այս արտահայտությունը սահմանադրությունը իմ կարծիքով փոփոխման այսպես կոնկրետ կարիք չունի, որովհետև յուրաքանչյուր երկրի սահմանադրություն ծառայում է տվյալ ժողովրդի երջանկության հիմնասյունը ապահովելու համար։ Հիմա ձեզ մի հարց տամ, դուք համարում եք ձեզ դրբախտ այս սահմանադրությամբ, հա, դրբախտ մարդ համարում եք, որ ինքը չի կարա ապահովի ձեր երջանկությունը, հա, այսինքն հիմնասյուն ստացի ձեզ համար, որ կներեք մի հատ ավելացնեմ, ուրեմն եթե մենք նայում ենք եվրոպական սահմանադրությունը, այնտեղ կարևոր կետ, առաջին կետը նշված է, որ յուրաքանչյուր մարդ կարող է լինել երջանիկ, ամերիկյանի դեպքում գրված է, որ յուրաքանչյուր մարդ պետք է լինի երջանիկ, այսինքն տվյալ սահմանադրությունը գործում է այդ ժողովրդի երջանկությունը ապահովելուն, եւ այստեղ եթե նայում ենք Հայաստանի Հանրապետության ներկայիս սահմանադրությունը լրիվ թույլ տալիս է, այսինքն կոնկրետ կա ուրեմն ժողովրդի հարստություն համարվող բնական հարստությունը, որը այսօր թալանվում է, ու ամեն ինչ, ինչ վերաբերվում է սահմանադրության չկիրառում, այսինքն եթե դուք ասում եք որ խմբակցությունը ինչ է անում, հա, բավականին շատ բաներ արվում է, բայց այստեղ մի հատ հարց տամ, այսինքն կարծեք ձեր խմբակցությունը ինչ-որ մի բան էս 8 տարվա կամ 10 տարվա մեջ արելա, սա շատ կարևոր հարց է, մի րոպե ես ընդհանուր ասեմ, նոր կշարունակի, եւ այստեղ շատ կարևոր բան էլի, բոլորը մեղադրում են միմյանց, հա, բայց այստեղ կոնկրետ ինչ որ հստակ մի բան չկա, այսինքն իմ առաքությունը, մի րոպե, չէ, ես կուսակցության անուն չեմ տալիս, նա ես ված չեմ զգում, թող հարցը, ես կոնկրետ ասում եմ, որ հիմա նայեք կոնկրետ ինչ-որ մի բան, հա, կոնկրետ ինչ-որ մի բանի դեմ, երբ որ գնում եք, այսինքն եթե դուք համարում եք, որ այս սահմանադրությունը չի կարող ապահովի այդ երջանկությունը, բայց երբ որ դուք տեսնում եք, որ հիմնարար այսպես գնում է կոնկրետ կոռուպցիա եւ այլն, ու ի՞նչ է, օրենքներն մշակվում, այսինքն երբ որ դուք էստեղ ասում եք, չի հստակ չի նշվում ինչ է, ինչ կետ պետք է իրա մեջ անի, հստակ չի գրվում, բայց այնտեղ կետեր է դրվում, մի րոպե, կետեր է դրվում, որը թույլ չի տալիս օրենքը շրջանցել, իսկ այսօր այս սահմանադրությունը թույլ է տալիս մշակել օրենքներ, որ կարելի է շրջանցել, եւ այսօր ոնց որ հիմա է, հա, կատարյալ ամենաթողություն, այսինքն մարդը կարա շրջանցի այդ օրենքը ու չպատրվի դրա համար, նոր մեխանիզմով աշխատում է քաղաքապետան, մարզպետանը, կառավարությունը, այս մեխանիզմով, հա, ու ճիշտն ասած ես շատ ուրախ եմ, որ քաղաքապետը իրավաբանություն, իրավաբանական բաժին ունի, որովհետեւ շատ լավ կյանի, որ ինքը մի քիչ իրավաբանորեն աշխատի, ես կուսակցական շահերով չեմ առաջնորդվում, ահա, ուրեմն լավ, չէ, ուրեմն մի բան ասեմ, քաղաքապետարանը իմ վրա վաճառել է խաղահրապարակ, որը իրավունք չունի, ես կխնդրեմ թեմայից չխոսեմ, խնդիր չկա, այո, Գևորգ ջան, ուրեմն հենց առաջին հարցը, ես ինձ դժբախտ զգում եմ, եւ որպես ես ինձ դժբախտ եմ զգում արդյոք, որ փորձում եմ փոխել սահմանադրությունը, գիտեք, այ հենց սա է հարցը, որ
մենք անհատի մասին չենք մտածում, մենք մեր կուսակցությունը զգում է, որ մեր ժողովուրդը այսօր լուրջ խնդիրներ ունի, որոնք դուք ինքներդ հատ-հատ նշեցիք, եւ այդ լուրջ խնդիրների պատճառ հիմք հիմնակար մենք տեսնում ենք այսօրվա որ գործող ազգային ժողովը, որը օրենսդիրն է։ Մենք զգում ենք, որ այդ օրենսդիր մարմնի փոփոխության միակ լուծելի տարբերակը կառավարման համակարգի փոփոխությունն է։ Մենք այս ճանապարհն ենք տեսնում, մենք անհատի մասին չենք մտածում, միգուցե դուք անհատական խնդիրներ եք փորձում լուծել, այս անհատը, այս նախագահը, մեզ մոտ անհատական խնդրի լուծման կարիք չկա։ Դա մի հարց, որ այո, հետո ինչ է արել 8 տարվա մեջ մեր կուսակցությունը, մեր խմբակցությունը, չէ՞ դուք դա ասեցիք։ Այո, մենք էլի բերում ենք, բխում ենք նորից կառավարման համակարգին։ Այո, մենք գտնում ենք, որ կառավարման համակարգի փոփոխությունը կնպաստի մեր ժողովրդի կյանքի բարելավմանը։ Այո, բոլորիս երջանկացմանը։ Շատ լավ, շատ լավ։ Թեմայից չշեղվելով կխնդրեմ հարցերի շրջանակը, հարցը։ Եթե ձեզ թվում է, որ դեկտեմբերի 6-ին ասացինք, այո, դեկտեմբերի 7-ին բոլորս լավ ենք ապրելու, մեղա, այդպիսի բան չսպասեք։ Պլյուս մեկն էլ արդյունք է մաթեմատիկայի լեզվով ասած, մենք պլյուս մեկով առաջ ենք գնալու, իսկ հիմա իջնում ենք մինուս անվերջություն, ես չգիտեմ որն է ճիշտը։ Շատ լավ, խնդրեմ հարց կամ արձագանք։ Դիգեն Գյուրական, դուք նշեցիք, որ ձեր ասացի տրամաբանությունը նրանում է, որ կուսակցության համար կարևոր է ժողովրդի բարեկեցությունը, սա կարող չպատասխանել հարցին, ավելի շատ ռետորական հարցի, ես միջև նախագահի կողմից նախագծի ներկայացնելու ձեր կուսակցությունը չէր մտածում դրա մասին, ու ընդհանրապես այլ կուսակցությունը։ Ես միամիտ հարցեր ես տալիս, ուրեմն գիտեք ինչ, այդ հարցը գոնե պիտի չհնչեցնեիր այստեղ, սա 90 թվականից դաշնակցությունը առաջ է քաշել, դաշնակցության առաջարկով, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանն եկավ նախագահ, բոլոր դաշնակները հայտնվեցին Բերդում, անցավ նախագահական համակարգը, 2005 թվականին, երբ Ռոբերտ Քորթարյանն եկավ, կիսանախագահականը, եւ այդ դեպքում նոր միայն մերոնք նորից մտան խմբի մեջ, կոալիցիա մեջ, որովհետեւ դեպի նախագահ հասկանալի է, որովհետեւ դաշնակցությունը, շատ լավ, շատ լավ, եթե դուք ընդդիմություն ասելով հասկանում եք միայն ոչ, այսօր մենք այդ ոչ ընդդիմությունը չէ, շատ լավ, հասկանալի է, ես շնորհակալ եմ, շնորհակալ եմ բոլոր բանախոսներին մասնակցության համար, ունենք եւս հա երկու բանախոս, ովքեր ուզում են արձագանքել թեմայի հետ կապված, խնդրեմ պարոն Նիկողոսյան, հա, առաջինը խոսքը փոխանցենք պարոն Նիկողոսյանին, այնուհետև ուրեմն ես ուզում եմ խոսքը սկսել այն տեսակետից, որ պարոն Խալաթյանը ուղղակի կուզենայի, որ այստեղ լներ իմ լավ բարեկամ ընկերը, հավաքընկերը, այսպեսի միտք ընչես, որ իշխանությունը ինչ էլ ասի, ընդդիմությունը պետք է դեմ լինի, սա մի տրամաբանություն է, որ աշխատում է երկու հակադիր թևերի միջև, և նույն տրամաբանությամբ, այո, կա այդ աշխատող թեզը, բայց նույն տրամաբանության պետք է բոլորս ընդունենք, որ երբեք իշխող կուսակցություն չի անի այնպիսի բան, որ ինքը գոնե մասամբ զիջի իշխանությունը, թող ոչ մեկը միամիտ չլինի, ու այդ հայտարարությունները, որ մենք ուզում ենք իշխանությունը մասամբ զիջել, թող դրանով ոչ մեկին չխաբեն։ Դեցեք, ի լրում ընձես ուղակի հիշեցնեմ, որ խորհրդանական ընտրություններից առաջ բազմաթիվ ընդդիմադիր կուսակցություններ կոչ էին անում, որ անցում կատարենք խորհրդանական մոդելի կիսանա, բայց այսօր շատերը միացան, այսինքն դեմ են, ներեցեք, շատերը այսօր, երբ որ իշխանությունը առաջարկեց դա, այժմ դեմ են այս մոդելին անցնելու։ Հիմա խնդիրը նրանում է, որ հայկական իրականությունում, այո, իրոք խորհրդարանական մոդելը, օրինակ մեր պատգամավորները, հայկական վերածնդիր, ու տվյալ արգայում օրինած երկրի պատգամավորները մեր ներկայացած փաթեթի մեջ ներկայացրել են, որ այո, լինի 100% անց համամասնական ընտրություն, որովհետև այն 40 տեղը արդեն բոլորիս հայտնի ձևով ծառայում է իշխանություններին, այդ բոլորս գիտենք, սա ուղղակի մենք փորձում ենք ցավի վրա, շատ բարիս համար կներեք, ուղղակի սանտավիկ կպցնել ցավի վրա, բայց իրականում այդպես հարցեր չեն լուծվում, սա ուղղակի եղած իրավիճակում, այո, մի քիչ համատաբար լավ տարբերակ է, ես այնպես եմ հասկանում, որ ինչպես քաղաքակիրթ այլ երկրներում կարելի է ունենալ եւ քաղաքական ուժերի ներկայությամբ, ներկայացվածությամբ խորհրդարան, և կարելի էր ունենալ
տարածաշրջանները ներկայացնող պատգամավորների ուղղակի հիազորությունները պետք է հստակ սահմանվեին, ուղղակի սրա վրա աշխատել էր պետք, սրա վրա նորմալ մեխանիզմներ պետք է տեղադրվեին, մի բան, որ նորից գալիս է հավաստելու իմ կարծիքով, որ այսօրվա տարբերակը, որ առաջարկվում է, մի քիչ ժամանակավրեպ է, այնպես չի, որ լիարժեք գալիս է մեր խնդիրը լուծելու, ես միգուցե մետաֆորաներով եմ խոսում, բայց ոնց որ գիտեք ինչ, խարխուլ մակույկի մեջ մենք մակույկի մի կտորը պոկենք, որպեսզի այն միուս առաջացած ծակը փակենք, այսպես ինչ որ մի բանով ենք զբաղված, որը ինչ չի գոհացնում։ Այո, շատ ճիշտ եք ասում, սոցիալական խնդիր չի լուծվի, մինչև քաղաքական կամք չլինի, մինչև քաղաքական փոփոխություններ չլինեն, սոցիալական փոփոխություններ չեն լինի եւ նրանց միջոցով երկրում բարեփոխում չի լինի։ Ուղղակի այդ բարեփոխում հասկացությունն է մի քիչ անհասկանալի, թե ով ինչպես է անցալում։ Ուրեմն, ով կարող է ինձ համոզել, որ այսօր ազգային ժողովի ժողովը ներկայացնող օլիգարխները, ովքեր մենաշնորներով ոշտված մարդիկ են, այսօր ուզում են իրենց մենաշնորներից որոշակի զիջումներ անել և հնարավորություն տալ, որ իրենց տնտեսական կոնկուրենտներ առաջանան, որևէ մեկին չի կարող նման բան, մանավանդ երբ այդ մարդիկ արդեն իրենց ապրած կյանքով մեզ ցույց են տվել, թե ինչպիսի հայրենասիրական նկարտումներ ունեն։ Ուրեմն դեռևս գործող սահմանադրության մեջ պետական սեփականությունը բացառվում է, լրիվ մասնավոր սեփականություն է այս երկրում գործող սահմանադրությամբ, և հարգելի դաշտակցականները, որ շատ պարծեն մենք անում, որ այս տարբերակ իրենք են ներկայացնում, հարկ չեն համարել նոր տարբերակում պետական սեփականությանը անդրադառնալ։ Իսկ ես բերեմ օրինակ, երբ որ մեր փոքրիկ բյուջեի համար պատերազմներ են գնում և կառավարությանը հարցում է արվում, որ ընդերքից տասնապատիկ ավել թանկարժեք մետաղներ և հանածոներ են դուրս գալիս, ինչպես է լինում, որ մեր բյուջեն այդպես էլ չի զարգանում, շատ կոնկրետ պատասխան է լինում, դա այդ գործն է, դա մասնավոր սեփականություն է, այդ մասնավոր սեփականությունը կարծես այդ մարդկանց հետ ծնվել է, ուրեմն ներողություն ասեմ, հա, երբ որ ասում եք բա ինչ անենք այս փոփոխությունները, որ չանենք, որովհետև հիմա ունեն բացարձակ իշխանություն, այո, ես գտնում եմ, որ հիմա շատ վատ սահմանադրություն է, բայց եթե գա հաջորդ վատը, դրանով մենք այս մեկի հարցը չենք լուծում, ինձ թվում է պետք է ինչ-որ մի միջին ավելի գրագետ տարբերակ գտնվեր, օրինակ ոչ թե նախագահի ինստիտուտը դասնել Անգլիայի թագուհու ինստիտուտ, այլ պետք է նրա լիազորությունները կրճատվեր, պետք է ռեալ իշխանության թևերի միջև բաժանում լիներ, օրինակ պետք է ռեալ ապակենտրոնացում լիներ այս երկրում, պետք է թիմերը ունենային իրատեսական անկախություն եւ այլն շատ բաներ պետք է լինեին, որոնք այս սահմանադրությամբ չեն ամրագրվում, այսինքն թողնվում է դարձյալ իշխող մի խումբ մարդկանց, ովքեր իրենց կուսակցություն են անվանում։ Նիկոլոսյան, ճիշտ ասած, այդ պետության սեփականություն միացված է, պետության սեփականություն ասելու տակ ես 17 հոդվածում տեսնում եմ, ընդերքը և ջրային ռեսուրսները պետության բացառիկ սեփականությունն են, ոյի դեպքում, եթե դուք ասում եք մասնավոր սեփականություն, սա ընդամենը կառավարման տրված է և ուրիշ են տեղ օգտագործման զանազան ձևեր կա, որ քաղաքացիական օրենս գրքով են սահմանված, որ վերջապես ես կամ դուք աշխատեցնենք, օգտագործենք այդ ընդերքը կամ բանը, բայց պետության բացառիկ սեփականությունն է, և համայնքների մասով ես կարող եմ ասել, համայնքի տարածքում գտնվող հողը հոդված 174-ում բացառությամբ պետությանը, ինչպես նաև ֆիզիկական և իրավաբանական անձանց պատկանող հողերի համայնքի սեփականությունը, այդ մեկ, երկրորդն էլ համայնքում գտնվող բոլոր դպրոցների, ասենք թե պետական կառավարման մարմինների մաքսային հարկային և այն բոլոր այդ շենքերը պետության սեփականությունն են։ Էլ ո՞նց եք տեսնում պետության սեփականությունը։ Ես հասկանում եմ, ես էլ կարդացել էի, ասենք
պետության։ Ուղղակի ես հասկանում եմ նաև, որ երբ որ մենք դեկլարատիվ գրում ենք, որ դրանք պետության սեփականությունն են, նաև երբ որ ընդերքից նա արդեն դուրս է գալիս, պետությունը պետք է այդտեղից մասնաբաժին ունենա, որը ոչ մի կերպ ամրագրված չէ, անունով դա պետության սեփականությունն է։ Իսկ ինչու ոչ, եթե օրենքի մակարդակով նրանք դնում են եւ օգտագործում են ըստ իրենց նախասիրությունների։ Բյուջեի տասնապատիկը դուրս է գալիս, բայց հիմա դրամալ կենտրոնանում է վարչապետի մոտ, որպես այդ համաձայնությունների հարցը հեշտ լինի։ Նորից եմ ուզում կրկնել, սահմանադրությունը տալիս է հիմնական սկզբունքները, ձեր բարձրացված հարցերը պետք է կարգավորվեն օրենքով։ Հիմա եթե այդ օրենք ընդունողները մնում են այս նույն 66 հոգին, մեր ուզած օրենքները չեն լինի, պետք է աշխատել, որ հետագայում այս ամեն ինչը կարգավորող օրենքները ձևակերպվեն պատշաճ։ Այսինքն մենք անընդհատ տեսեք, որ նույն ցիկլի մեջ ենք, պետք է այդ օրենքները ձևակերպեն պատշաճ, ուրեմն պետք է օրենք, որ ընդունող համարմինը այլ կերպ ձևավորվի։ Չէ, այստեղ սկզբունքն ա գրված։ Խորհրդարանը գնում է խորհրդարանական կառավարման համակարգի մասին, որին մենք կողմնակից ենք եղել 90-ական թվականներից։ Դե բայց ինչի մասին եք խոսում։ Մեխանիզմներ այստեղ չեն երևալու, ախր մեխանիզմը օրենքով է լինելու։ Հա, բայց լավ, օրինակ իրեք։ Շատ լավ։ Դու պետք է հասկանաս, որ սա սկզբունք է։ Մենք հասկանում ենք, շատ ներողություն, մի ներկայացնենք, որ մենք դուք ասում եք, ի՞նչ են ընդերքը։ Այսինքն դուք պետք է հասկանաք, որ օրենքները ընդհանրապես ախտեշտ չեն։ Ահա, դեմոկրատական երկիր է։ Դուք գտնում եք, որ այդպեսին է մեր երկիրը։ Ժողովրդավարական։ Ժողովրդավարական երկիր է։ Դուք գտնում եք, որ այդպեսին է։ Դե հիմա դուք գիտեք, ինչ մեխանիզմը չկա։ Դա մասին է խոսքը, թե չեմ դեկլարատիվը կան, լավ բաներ կան դերերից։ Եթե հիմա վերցնենք, ես ուրեմն 4 տարի եղել եմ հանրապետական ուսուցչական դիզերներից էստեղ, Եվ հետո այդ մարդկանց ասել եմ, որ ես այդ ընդհանուր ճանապարհ չունեմ գնալու, եւ դուրս եմ եկել։ Էնպես չի, որ ես չգիտեմ ինչ հանրապետական կուսակցությունից։ Եթե հիմա վերցնեք հանրապետական կուսակցության ծրագիրը, նա է կանոնադրությունը։ Դրախտ է խոստանում, բա ուրաց։ Այսինքն այդ դեկլարատիվ գրածը շատ քիչ է։ Դա պետք է էնպես գրած լինի, որ հնարավոր չէ դա շրջանցել։ Շատ մեծ հնարավոր Ես թեմայից շատ չանվանք եւ մնանք թեմայի շրջանակներում, հասկանալի է խնդիրը, որ պարոն Նիկողոսյան, հասկանալի է խնդիրը, որ բարձրաձայնվեց, շնորհակալ եմ արձագանքների համար, մենք ունենք եւս մեկ բանախոս, ով ուզում է արձագանքել, Անդրանիկը Սերգոյան, խնդրեմ, եւ արդեն մոտենանք մեր քննարկման եզրափակմանը։ Ընդհանուր առմամբ համաձայն եմ, որ ներկայիս գործող սահմանադրությունը կարելի է փոփոխել, համաձայն եմ դրա հետ, բայց միևնույն ժամանակ ես ոչի կողմնակից եմ ու փորձեմ բացատրել ինչի։ Տոտալիտար արժեհամակարգով երկրներում բերել ներդնել ժողովրդավարական մեխանիզմներ, դա նույնն է, ինչ որ քաղցկեղով հիվանդ մարդուն բերել սիրուն գեղեցիկ կոստյում հագցնել։ Ես ձեզ հետ համաձայն եմ, Տիկին Սուսաննա, որ պետք է մարդիկ ընտրեն նույն թիմ մարմիններին, համաձայն եմ, բայց այսօրվա դրությամբ մենք նույն ավականու ինստիտուտը կայացած չի մեզ մոտ, ասինքն օրենքը ինչքան էլ փոխվեց, մարդիկ նորից գնալու են իրանց նեղ անձնական շարից ելնելով քվեարկեն։ Հիմա նայեք ինչ իմ ասածը որնա, տեսեք, ստեղ կան ընդդիմության և իշխանության ներկայացուցիչներ կուսակցություններից։ Ես լինելով քաղաքաստրակության ներկայացուցիչ, այս ասելիքս նաև կուզենամ անդրադարձ դարձնել նաև քաղաքաստրակության ներկայացուցիչներին։ Ես որպես Վանաձորի բնակիչ գտնում եմ, որ քաղաքացիների, բնակիչների գիտակցության հետ աշխատանք, շատ մեծ աշխատանք կա տանել նույն իրավագիտակցությունը բարձրացնելու համար, որով եւ արժե համակարգը կփոխվի եւ ընդհանուր մշակույթը կփոխվի, այսինքն անկախ սահմանադրությունից մարդիկ կգնան ու կքվեարկեն պետականամետ իրանց մտածելակերպով։ Վերջերս, երբ որ մենք ամսի 29-ին հանրահավաք ու երթ ենք կազմակերպել,
Պաստոր անընդմեջ մենք փորձեցինք իրազեկել բոլորին, ովքեր ոչի կողմնակից էին, անկախ նրանից նրանք իրանք սահմանադրության որևէ կետի հետ համաձայն չեն, թե ընդհանուր սահմանադրությունը փոխելու, թե առհասարակ մերժում են իշխանությունների կողմից առաջարկվող ցանկացած առաջարկ, մենք ասենք ոչի, շուրջ համախմբվենք, մեր ոչը ասենք, այսինքն անկախ ամեն ինչից, բայց նույն քաղ հասարակության ներկայացուցիչները, ոնց որ իշխանության ընդդիմությանն էլի տան և այլ չմարամասնեմ, էլի մեր կողքը Երևանից եկան մարդիկ կանգնեցին, բայց նույն Վանաձորի քաղ հասարակության ներկայացուցիչները, ովքեր այդ մասին բարձր խոսում են, իրավունքից են խոսում, լիքը մարդ մեր կողքը չկանգնեց. Մենք իրազեկեցինք թույլ չտալու իրավունք չունեք, քանի որ ամեն ինչ օրենքի շրջանակում էր։ Ասելիքս ո՞րն է, գամ նույն այն սկզբին, մենք աշխատանք ունենք տանելու, որ ասենք օրակարգային հարց չի սահմանադրություն փոխելու, սահմանադրություն փոխելով մարդկանց գիտակցությունը չի փոխվելու, ես առաջարկում եմ, մեր աշխատանքը տանենք, նույն քաղաքական իշխանական և ոչ իշխանական ներկայացուցիչներ թող իրենց ունեցած ռեսուրսը օգտագործեն քաղաքացի կերտելու համար, իսկ քաղ հասարակության ներկայացուցիչները դրան նպաստեն ընդամենը, վաղը մյուս օրը մենք թողենս այդ քաղաքացին որոշի կողմ քվեարկի, թե դեմ քվեարկի այդ ամեն ինչին, այսինքն սահմանադրություն փոխելով մենք բան չենք փոխում, երեք անգամ սահմանադրություն ենք մենք փոխել, ես ասեցի, որովհետև դա առաջնային հարց չի ու չէ, լավ, ավելի հիմնավորեմ, սկզում ասեցի, բայց երևի ավելի հիմնավորում, ենթադրենք ես ձեզ 25 տարի անընդհատ ինչ-որ գործարք եմ առաջարկել ու անընդհատ ժողովրդական լեզով ասած քաշել եմ, հիմա 25 տարի հետո եկել եմ, բան եմ առաջարկում, ասում ես անգամ չեմ խապելու, ես անգամ հաստատ քո համար կհավատակ, կվստահեք, ես չեմ վստահում, ես չեմ վստահում, դրա համար ոչ եմ ասում, ոչ, բայց այս ժողովրդի վիճակը փոխելու որևէ առաջարկ անում ես ընդդիմություն լինելով, հարցը դրանում է, չէ, հարցը դրանում է, դուք ոչ եք ասում, բայց դրա փոխարեն որևէ դրական առաջարկ անում եք, եւ հետո չմոռանանք, ասեմ, ասեմ, դրա համար, եւ բացի դա, ես մի բան էլ ասեմ, մի մոռացեք, որ չէ, ես թող ես պարոն Նիկողոսյան, ես ոչ, ես ուրիշ բան եմ ասում, մենք ասում ենք ժամանակավրեպ է, քննարկում ենք, սկսել ենք երեք անգամ մեր գաղափարախոսությունը, ժամանակավրեպ է ասում ենք, ամսի 16 թվականին մենք ունենք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություն, 17 թվականին ունենք ազգային ժողովի ընտրություններ, եթե մենք այս փոփոխությունները հիմա չընդունենք, մենք 16-17 թվականի ընտրությունները իրականացնենք նախկին սահմանադրությանը համապատասխան, մենք ունենալու ենք էլի նույնը, ինչ որ ունենք, շատ հնարավոր է մեծ գայացքանություն եւ հակակշիռ դառնալ, տեսեք դուք չգիտեմ ինչի ուզում եք բացառականացնել, ասում եք ինչ որ չէ, գիտեք ոնց է, ես ահա, ես իմ մենք մեր այոն այդպես ենք հիմնավորում, բայց ես ոչի հիմնավորում չլսեցի, դուք ինչ գիտեք, այդ եք ասում, այո, շատ լավ, թույլ տանք նաև պատասխանի Անդրանիկը կամ ձեր նախաձեռնությունը, դուք ինքը նոր նշեցի, մի քանի անգամ մենք նշեցինք մեր առաջարկները, դուք երևի ուշադրի չեք կամ չեք լսում, ես կոնկրետ դաշնակցության հոյդայի գաղափարախոսությանը չեմ ասում գերազանց, բայց բավականին ծանոթ եմ ու այս բանին ձեր անձնական մոտեցումը կներեք, բայց չի համապատասխանում ձեր ներկայացրած կուսակցությանը, այսինքն կհիմնավորեիք ավելի, այո, կխնդրեի ես էլ հիմնավորը, ես այդ կուսակցությունը գիտեմ այս ձևով, կառուցողական տարբեր խնդիրների վերաբերյալ հարցերը մենք նույն հարցարդին մի ժամից ավել քննարկում ենք, ձեզ համար ես ներկայացրեցի մեր երկրորդում, ասեցիք այո պարզ է, մի քանի րոպե հետո ասում եք եկել եք խոսում եք բայց առաջարկություն չեք անում, առաջ եմ խնդրեմ ավելի մանրամասն Անդրանիկա, ես առաջարկությունս հարգելի ներկաներ, իրականում շատ հետաքրքիր է, որովհետև այս տեսակ քննարկում, այսինքն երկու տարբեր դաշտերի ներկայացուցիչների քննարկում, ես անընդհատ հասարակական ոլորտի ներկայացուցիչներին ես ասում եմ, եթե դուք ուզում եք ինչ-որ հարց լուծեք, որը վերաբերում է նաև հակառակ դաշտի, հակառակ կարծիք ունեցողների, դուք պետք է նաև հակառակ դաշտի ներկայացուցիչներ ունենաք, որպեսզի լսեք նրանց, փորձեք ընդհանուրը գտնել, ինչ չեն լսում, դա իրանց խնդիրն է, հիմա այս դեպքում շատ լավ է, որ այս հնարավորությունը կա, ասեմ, ես խոսքիս մեջ ասեցի, բայց երևի ավելի կոնկրետացնեմ, մեր առաջարկը հետևյալն է,
դիրքորոշումը սա է, այսինքն սահմանադրության փոփոխությունը, որ մարդկանց գիտակցությունը չի փոխվելու, այսինքն նույն հանցագործին, եթե մենք տալիս ենք զենք, ինքը հանցագործություն է գործելու, եթե իր գիտակցությունը փոխված է, ինքը հանցագործ չի, ինքը ավելի շատ զինվոր է, ինքը հայրենիքն է պաշտպանելու։ Այս տրամաբանությունով մենք ասում ենք ոչ, քանի որ 25 տարի մենք մեր երկրում անվստահության մթնոլորտ ձևավորվել, բազմաթիվ ընտրակերտիկներ են եղել, այսինքն այս ամենի ինչի մեջ մենք չենք կարող վստահենք, ու ոչ թե ասում ենք սահմանադրության լավ կետերին, որոնք ժողովրդավարական, այսինքն ժողովրդական արժե համակարգերով երկրների բնակիչների համար ավելի ընդունելի, ավելի բարենպաստ կլինի, մենք ասում ենք ոչ հենց այդ մարդկանց չվստահելով, մենք կետերի մեջ չենք խորանում։ Ես սահմանագրագետ չեմ, կարո՞ղ դուք հիմա շատ հեշտ համոզեք, որ շատ լավ կետեր կան, համաձայն եմ, կետերը թղթի վրա շատ լավն են, բայց որ ինչպես խոսքի սկզբում ասեցի, այս արժե համակարգով իշխանությունների, այս արժե համակարգով բնակիչների, այսինքն նույն այս մշակույթի մեջ ունենալ ձեր առաջարկած փոփոխություններ, ինքը օգուտ չի տալու, ձևական բնույթ է։ Իմ առաջարկը այս բան մնա, ու սահմանադրությունով գրագետը չկա։ Իմ առաջարկը, մեր կառուցողական առաջարկը սա է, առաջարկս նորից ասեցի, ես ասեցի, քաղաքասարակության ներկայացուցիչները թող աշխատեն քաղաքացիների գիտակցությունը բարձրացնելու համար, արժե համակարգ փորձեն փոխեն, նույնը թող անեն իշխանությունները իրանց գործողություններով վստահություն ձեռք բերելու համար, որպեսզի վաղը մյուս օր ես վստահելով ասեմ, այո, անկախ ինքը իշխանական է, թե ընդդիմադիր քաղաքական, բայց եթե այսօրվա իշխող կազմակերպությունը, կառավարությունը ձեր ասած անվստահելին է, նա պետք է աշխատի այնպես, որ հանրության մշակույթը փոխի, որ հանրությունը վաղը իրեն չընտրի, դուք ռեալ եք գործողություններով թող ցույց տա։ Մի րոպե, եթե ձեր ասածը նրանց, ձեր ասածով նրանց նպատակը վերարտադրությունն է, նրանք պետք է հանրության մշակույթ փոխեն, որ այդ հանրությունը գա իրենց չընտրի, գործողություններով թող ցույց տան, ես կարող եմ։ Լավ, ես կխնդրեմ Գևորգին փոխ անցել, Գևոր Քոթանջյանին կարճ դիտարկում անելու համար, եւ շնորհակալություն։ Գիտեք ինչ, իմ մոտ այն կարծիքն է, որ դուք ուզում եք արտահայտեք այն միտքը, որ նույնիսկ փչացաժամացույցը օրական երկու անգամ ճիշտ ժամաց տալիս այդ հանրապետականների, որով եւ խոսում եք։ Ես ուղղակի կխնդրեմ հարցերը տեսակետներից համանդրական փոփոխությունների ասեմ, ես հենց ամենասկզբից իմ առաջարկեցի, եթե համանդրությունը մշակվի, այսինքն այն կետերը մշակվի, որ դա հնարավոր չլինի շրջանցել, կամ այդ օրենք կետի տակ դնել երկու հակասական օրենք, որով հնարավոր է շրջանցել, այդ դեպքում դա կյանի նորմալ սահմանադրություն, բայց երբ որ դա չկա, նորմալ սահմանադրություն ու նորմալ պետություն ստեղծելու հիմք գոյություն չունի, սա է խնդիրը։ Շատ լավ, ջան, որպեսզի այդ օրենքները մշակվեն, սահմանադրությունը սկզբունքն է, դրա իրականացման մեխանիզմները պետք է գան հետո օրենքների տեսքով, իսկ այդ օրենքների տեսքով, այդ օրենքները, որ պետք է գան, պետք է ընդունվեն այս ազգային ժողովի կողմից, եթե այս ազգային ժողովի դա հասկանալի է, բայց խնդիրն եմ ես ասում, ի՞նչն է ստիպում, որ իսկ ինչը վերաբերվում է քաղաքացիական հասարակություն ձևավորելուն, կներեք էլի, բայց ես դեռ չեմ նկատի, ահա, կներեք էլի, ես եմ խոսում։ Շատ լավ, եթե կան այլ արձագանքողներ կամ առաջարկներ, խնդրեմ, եթե ոչ, մենք ամփոփենք մեր քննարկումը։ Տիկին Սուսաննա, ես հասկանում եմ, որ այս թեման շատ թեժ քննարկման առիթ է, հա, մենք այստեղ ունենք եւս մեկ ներկայացուցիչ, ուղղակի թույլ տանք, այո, ի՞նչ տեսակ եզրափակեն քննարկումը։ Ներեցեք, ես կխնդրեմ ներկայանաք դուք սկզբում, հա, ահա, ներկայացեք, խնդրեմ, նախ ես ներկայանամ, որովհետեւ մի փոքր ուշացումով եմ եկել, ես ներկայանամ, Վանաձորի քաղաքացի Ռազմիկ Էվոյան, ես քաղաքացիական նախաձեռնություններից մեկի ներկայացուցիչն եմ, հիմնադիր խորհրդարանի Վանաձորի գրասենյակից եմ, ճիշտն ասած շատ ուշ ինձ տեղեկացրին, ուղղակի եւ ուշացումով ես եկա, կներեք, ես ողջունում եմ այս հանդիպումը, այս հարթակը ինձ թվում է մեր քաղաքացիներին իրազեկելու եւս մի միջոց է,
եւ սահմանադրական կարգի վերաբերյալ եւ ասենք հին եւ նոր սահմանադրությունների տարբերությունների քննարկման համար բոլոր դեպքերում ինչ կուզենայի ասեմ ես որպես քաղաքացու մակարդակով իմ կարծիքը հայտնեմ իրոք որ կարելի է այսքան ծախսեր չանել եւ այլ եւ այլը այս հանրաքվեի չդնել եւ այլ հանրաքվեի դնելու ավելի հիմնավոր պատճառներ ունեինք եթե ոչ սահմանադրության հանրաքվեն ապա այլ հանրաքվեներ էլ կարելի էր անցկացնել որը այս ընթացքում չի անցկացվել օրինակ 13 թվականի սեպտեմբերի 3-ի մի օրվա, մի գիշերվա ընթացքում որոշում կայացնելը վերպետական ինչ-որ միավորման միանալու համար։ Դա հանրաքվեի առարկա էր։ Պետք էր դնել ժողովրդական քննարկման։ Չդրվեց։ Նույնիսկ տարիներ շարունակ կատարված և ծախսերը, և ասենք շատ-շատ խորհրդարանական աշխատանքի հսկայական ծավալի աշխատանքները բանը ոնց որ մի կողմ միանգամից մի գիշերվա ընթացքում դրվեց որը որ մարդկային չէր կարելի ասենց ասել ես ավելին ասեմ շատ կներեք հանրապետական կուսակցության առաջնորդը նույնիսկ չէր տեղեկացրել իր ինչ վերաբերվում է մեր այլ կարևոր խնդիրներին ոչ սահմանադրության այս փոփոխությունների այս ժամանակին այսինքն նորից կարելի է բավականին քննարկումներ անել օրինակներ բերել ինչու այսօր այս վիճակն ունենք ուզում ենք բարելավենք ես ի նկատի ունեմ այսօրվա հանրապետական ասենք հանրապետության բյուջեի վիճակը ժողովրդի ասենք կենսամակարդակի հարցը արտագաղթի հարցը տարբեր հարցեր կա որ իրոք ավելի կարևոր հարցեր են եւ այսօր ծառացած են մեր պետության մեր ժողովրդի առաջ այսօր մեր իշխող ուսակցությունը կառավարությունը եթե այս հարցերին ավելի գործնական ընթացք տար, գուցե մեր ժողովուրդը մի այլ ձևով նայեր, նաև այս սահմանադրական փոփոխություններին, բարելավումներին։ Ինչ ճիշտա, ճիշտա, ես ընդունում եմ, ասենք, համամասնականի ավելացումը, գուցե 90-10 վերցնենք, ոչ թե 100-0, այդ տարբերությամբ, այդ տոկոսները, այդտեղ կընդգրկվեր նաև այդ նաև մեծամասնականի այն մասը, դա ասենք, դա, այո, դա իմ կարծիքն է, դա իմ կարծիքն է, բանը նրանում է հասնում, որ բանը նրանը հասել, որ բավականին ընտիր, ակտիվ պատգամավորներ այսօր ստիպված ուզում են կուսակցություն բացեն։ Որը չի պսակվել հաջողության, 5% չեմ չենալ։ Պատկերացրեք, զավեշտ է, վատ է, քիչ կուսակցություններ ունեին, ախր քիչ կուսակցություններ չունեին, նորից կուսակցություններ բացեն։ Ինչ իմաստ ունի էլի, այսինքն այդտեղ իհարկե նաև տեսնում ենք վերևից ինչ-որ թելադրանք եւ այլ հնարավոր է նաեւ այդ տիպի հարց առաջանալ, բայց բոլոր դեպքերում մարդը կարա ներքևից էլ իր ոնց որ սկզբունքով իր նախաձեռնությունը իրականացնի, այդ տվյալ քաղաքական խումբը ստեղծի իր կուսակցությունը, դա նորմալ երևույթ է, բայց երբ որ դա տեղի ունենում այս բանը 100% համամասնականի ֆոնին,
մի տեսակ արդեն այլ բան ես կասկածում, բոլոր դեպքերում, ունենք այն ինչ ունենք, այսօրվա ռեժիմի պայմաններում դա այդպես է, և ճիշտնա ճիշտը, նաև մի փոքր ես ուզում եմ անդրադառնալ պարոն Նիկողոսյանի ռեպլիկին էլ, կապված բանը հանքարտադրության տված օգուտների հետ, չէ՞ որ իրոք հանրապետության ժողովրդական սեփականությունը մեր Հայաստանի ընդերքը, ռեսուրսները եւ այլը ոչ էֆեկտիվ են օգտագործում։ Ես ասեմ, խոսքս մի քիչ ավելի ուղղակի թեմայից շեղվել, հա, լավ, ուղղակի ռեպլիկի հետ կապված է։ Խոսքը գնում էր նաև մեր տիկին Սուսաննայի խոսքի հետ, երբ որ պետական մասով եւ մասնավոր մասով հանքարտադրության, ասենք, բաժինները, ես ուղղակի մի հարց եմ ուզում տամ, մեր բոլոր այսօրվա գործող հանքերը կան այնպիսի հանքեր, որ պետական հանքեր են, այսինքն պետական արտադրանքը գնումա պետական բյուջե լցնելու, օրինակ ոսկու արտադրություն, ենթադրենք, չկա, նշանակումա խոսք լինել չի կարող, որ պետական կամ մասնավոր, այսինքն լրի մասնավորին ատված և փոշիացվումա ժողովրդական հարստությունը, բնությունը, ոչնչացվումա բնությունը և գնումա մի քանի մասնավորի գրպան, ոչ թե մեր համաժողովրդական պետական բյուջեն, եթե լցվեր բյուջեն, նաև զինվորական ծախսերին կգնա եւ այլն, բոլոր դեպքերում։ Ուղղակի, հա, եթե կարճ թեմայի հետ կապված արձանագիր եւ եզրափակիչ, սեպտեմբերի 3-ի օրինակը, որ դուք վերեցիք, շատ լավ հիմնավորում էր նաեւ, որ այո, սահմանադրությունը գործող իսկապես փոխելու կարիք է զգում, որովհետև այդ սահմանադրությունը տվել էր այդ նախագահին լիազորություններն այնտեղ առանց հանրաքվեի միայնակ որոշում կայացնել ու կայացրեց, այսինքն, այո, եթե այդ սահմանադրությունը, եթե սահմանադրությունը չկար թե լիազորությունների մեջ, բայց արգելքների մեջ չկար, իսկ հիմա այս սահմանադրությունը արդեն խորհրդարանական է եւ նախագահական չի, նախագահին նման լիազորություններ չի տրվում, դա առավել եւս հիմնավորում է, որ այո, փոփոխություններ դեպի խորհրդարանական միգուցե դե հիմա խորհրդարանում եմ, եթե մենք հիմա խորհրդարանում էլ պետք է չկարողանանք այդ մեծ ձայներ անցկացնել, դե ուրեմն լավ չունենք հարաբես։ Շատ լավ, մենք ունենք արդեն եզրափակում ենք մեր քննարկումը, այստեղ Լիլիթ Ղավուդյանը կխնդրեմ, հա, իրեն էլ լսենք, խնդրեմ, հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ ՀԿ-ի ներկայացուցիչ, խնդրեմ, համեցեք։ Ես էլ եմ ողջունում բոլորին, շնորհակալություն իհարկե հրավերի համար, ես որևէ կուսակցության չեմ հարում, այսօր կցանկանայի խոսել որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, և կցանկանայի իմ դիրքորոշման մասին հայտնել, ես կոնկրետ դեպ եմ սահմանադրական բարեփոխումներին, ու ինչու եմ դեմ, հիմա կասեմ, ես ավելի լավ է ապրեմ վատ, քան ավելի վատ, այսպես, իսկ ինչ վերաբերվում է, ես լսեցի Գևորգի Անդրանիկի իրենց խոսքը, մտքերը, և տիկին Արմենուհու մտքերը, իրենք ասեցին ինչու են դեմ, որպեսզի սահմանադրությունը փոխվի, և ես համամիտ եմ իրենց հետ, որովհետև ես արդեն բավականին երկար տարիներ ապրում եմ Հայաստանի Հանրապետությունում, ու գիտեմ, որ այս սահմանադրությունը, գործող սահմանադրությամբ կան օրենքներ, որոնք գրված են, բայց չեն գործում, և կան նաև որոշակի օրենքներ, որոնք հակասում են միմյանց, իսկ կցանկանայի հարց ուղղել տիկին Արմենուհուն, իսկ դուք ինչպես կհիմնավորեք այն հանգամանքը, որ եթե սահմանադրությունը փոխվի, դուք ասում եք, մենք գործող սահմանադրությամբ գնում ենք դեպի անդունդը, ինչպես կհիմնավորեք, որ եթե փոխվի, անդունդը չենք գնա, ավելի չենք խորանա անդունդի մեջ։ Լիլի ջան, ես էլի
ասում, որ մենք գոր այս առաջարկվող փոփոխվող համանդրությամբ հնարավորություն ենք ստանում ունենալ այնպիսի ազգային ժողով, ես ասում եմ հնարավորություն ենք ստանում ունենալ այնպիսի ազգային ժողով, որը կարող է իոքու ժողովրդի գործել, իոքու ժողովրդի օրենքներ կայացնել, ոչ քաղաքական մեծամասնությամբ, այլ բազմակարծությամբ, տարբեր կուսակցությունների կարծիքները հաշվի առնելով, դա հնարավորություն է դեպի լավը տանելու, իսկ գործող սահմանադրությունը քաղաքական մենաշնոր է ապահովում, դրանից բխող տնտեսական մենաշնոր, և ես գոնե մեր բոլոր պրոբլեմները տեսնում եմ այդ մենաշնորների մեջ։ Եթե մենք մի փոքր հնարավորություն ունենք ազատվելու մենաշնորից, մենք ուզում ենք օգտագործել այդ հնարավորությունը, գործողը այդ հնարավորությունը չի տալիս։ Շատ լավ, շնորհակալ եմ, եթե կարող եք մենք բարձրախոսեք օգտագործել։ Ինձ թվում է շատ երկար խոսելու տենց այդպիսի կարիք չկա էլ, եթե մենք խոսում ենք մենաշնորի մեկ անձի կողմից ղեկավարման մասին, այո, այսօր Հայաստան Հանրապետության նախագահունի հետ լիազորությունները, բայց բերեք չմոռանանք, որ հիմա այն տարբերակը, որ առաջարկվում է, այստեղ Հայաստանի Հանրապետության նախագահի բոլոր լիազորությունները գումարվում են վարչապետի լիազորություններին, ավելի մեծ լիազորություններ տրվում է մեկ ուրիշ անձի, որ այդ պոստը կոչվում է վարչապետ, և ունենալով գերագույն հրամանատարում կարելի է շատ արագ փոխել, դա ինձ այդքան դուր չի գալիս, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Սահմանադրության վարչապետը ազգային ժողովի 3/5-ով և ազգային ժողովի 1/4-ով կարելի է նրան անվստահություն հայտնել նոր նախագծով, 1/4-ով, եթե ըստ ձեզ 1/4-ը էլ չենք ունենալու այնտեղ ընդդիմադիր, դե այդ դեպքում ինչի ենք պայքարում, ինչի ենք ապրում, ընկերներ, մի ռոպե, էլ ինչի է այս ամեն ինչը, իմաստը որն է, եթե մենք 1/4-ի լույսեր չունենք, այսինքն քվեարկեց դեմ ընդամենը 4%, ձեր նույն ասածը, լավ, հնարավորությունը 1/4, 3/5-ով, այստեղ կա, այնտեղ չկար, կներեք, էլ մի բան ասեմ, էլ իմ կարծիքով հենց նոր դուք ձեր հարցին պատասխանեցիք, որ իմաստ չկա, եթե մենք ուրիշ չունենք, որ 1/4-ը չէ, դուք եք պատասխան ձեր հարցին, լավ, ոչ, Գևորգ ջան, սխալ ես ասում, ես ասեցի իմաստ չկա, եթե դուք ինքներդ ուրիշ չունեք, որ 1/4-ը չէ, ես գիտեք շատ խիստ կասկածում եմ, որ դուք հույս ունեք, շնորհակալ եմ բոլոր բանախոսներին, խնդրեմ վերջին խոսքը, ես շնորհակալություն եմ հայտնում, երբ իրոք բոլորս այն կարծիքին ենք, որ այս բանավեճերը անհրաժեշտ էին, թե կուզ այդ, ու ես կարծում եմ, որ հենց ժողովրդավարություն է, որ մեկ ասում է այո, մյուսները ասում են ոչ, բայց ես մեծապես շատ հույս ունեմ մեր երիտասարդների ակտիվության վրա, և հուսով եմ, որ մեր երիտասարդները, եթե հանկարծ գտնեն, որ այս սահմանադրությունը, որը ըստ իս մի քայլ առաջ է, գուցե սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, ապա նրանք ձեռնամուխ կլինեն նորից փոխելու, այդպես այնքան մինչև իրենց կառավարությունը իրենց հարմար լինի, ես այդպես եմ կարծում։ Շատ լավ, ես շնորհակալ եմ իսկապես բոլոր բանախոսներից, բոլոր նրաներից քննարկմանը մասնակցելու համար, շատ բուրըն թեշ, այսպես շահագրգիր և համակողմանի քննարկում եղավ այսօր, իսկ մեզ հետևող գործընկերներին պարզապես ուզում եմ հիշեցնել, որ այսօր մեդիա կենտրոնը Վանաձորում կազմակերպել էր մարզային քննարկում սահմանադրական փոփոխությունների գործընթացի և նախագիծը թեմայով, և մեր բանախոսների շարքում էին այսօր և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները, և պետական կառույցների և կուսակցությունների մարզային ներկայացուցիչները, ես ներկայացնեմ վերջին անգամ մեր բանախոսներին, այսօր ուրեմն Արևիկ Պետրոսյան, Գևորգ Քոթանջյան, Արմենուհի Կյուրեղյան, Հովանես Նիկողոսյան, Սուսաննա Մարտիրոսյան, Սամվել Խալացյան, Անդրանիկ Սերգոյան, Լիլիթ Ղաբուդյան։ Շնորհակալություն բոլորին մասնակցության համար, հաջողություն։